Բարևներ ձեզ, ինչպե՞ս եք։ Շնորհակալ եմ, որ միանում եք։ Ողջունում եմ։ Դա Ես կրկին այսօր չկարողացա իմ այն սիրած ձևով հետազոտություններս ներկայացնելու համար պատրաստ եմ նյութերը, որովհետև ես հասկացա առավոտյան սկսած լրահոսից դեռևս, որ այսօր մեզ սպասվում են առատ թավշյա տեղումներ, որոնք պատճառված են հոգեվարքի մեջ գտնվող այս խունտայից, իրանք խունտա են, դուք խունտա եք, դուք սահմանադրական կարգի խախտմամբ, մեր պետությունը զավթած, սահմանադրությունը ոտնահարած, անկախության հռչակագիրը ոտնահարած, մեր հայոց գերբի, մեր հայոց զինանշանի, ողջ խորհրդանշերը, ամբողջովին ապականած, դուք սատանաներ եք, այո, Լևոն Տեր-Պետրոսյան, դու բերեցիր Բաբելոնի աշտարակաշինարարների և կարգեցիր նրանց մեր երկրի ղեկին ներկայացնելով իրենց որպես փրկիչ ջոկատ։ Ուղղակի ազգը իր արժեքներից այնքան էր հեռացել, որ չէր կարողանում գիտակցել, որ այն փրկիչը, որի շռայլությունը եւ որի կարելի ասել խորհուրդը հասկանալու բացառիկությունը իրեն շնորհել է Աստված աշխարհի բոլոր ազգերի մեջից, իրեն ավանդվել է նարեկացու կողմից, շատ վաղուց։ Միայն այդ մեկ փրկիչը կա։ Երբ որ մեր ազգը, չգիտես ինչի, գնում է ոսկի հորթերի ետևից, ինքը չի հասկանում, կամ մոռանում է երևի, այսպես ասեմ, որ երբ որ այլ ազգեր գնում են ոսկի հորթի ետևից, Աստծու կրակն ու պատիժը եւ պատասխանատվության չափը, որ տրվում է, այնքան չէ, եւ այնքան սաստող չէ, եւ այնքան ազդեցիկ չէ, որքան մեր ազգին։ Ուղղակի, չգիտեմ, սատանիզմ բառը օգտագործեմ, չօգտագործեմ, ամեն տեսակ, ամեն ձևերով ես ներկայացրել եմ այս կատարվածը, դավանաբանական առումով, գեոքաղաքական առումով, վերլուծել եմ, ցույց եմ տվել եւ այլն։ Ես ուղղակի չեմ հասկանում, ուրիշ երբ է պատմության մեջ այսքան ծաղրի ենթարկվել իմ հայրենիքը, իմ ժողովուրդը, որտեղ էլ որ մենք գտնվելիս լինենք։ Էլ չգիտես գոռաս, կանչես, ինչ ասես սրանց ինչ ասես, որովհետև սատանային ինչ ասես։ Դժոխք ես հատկացնում իրենց, ուղարկում ես դժոխք, ուղարկում ես գրողի ջհաննամ։ Добрый вечер, Գայա ջան։ Добрый вечер, մերսի, որ միանում եք։ Չես կարողանում քնել եւ ուտել, չես կարողանում ուրիշ ոչինչ մտածել, դու չես կարողանում ուրիշ ոչինչ կարդալ, այդ սատանան է, չէ՞, ինքը տենց, ինքը կարևոր է, ինքը մտել է մեր կյանք, ինքը Facebook-ա բերել Հայաստանի Հանրապետությունը, Facebook-յան Հանրապետությունը, դեղի նման մլո։ Չես հասցնում լրահոսների ետևից, չես հասցնում զոմբոֆաբրիկաները, որոնք ստեղծվել էին, որպեսի պատերազմի ընթացքում պաշտպանության նախարարությունը համագործակցելով այս սատանեքի հետ, հանգիստ խղճով երկիրը հանձնի։ Սենց է ձևը։ Իրեն հանգստություն է պետք, հայազգը իրան անհանգստացնում է, չէ՞, պաշտպանության նախարարություն, արտգործ նախարարություն։ Մենք ձեզ խանգարում ենք։ Սխալ ժողովուրդը ձեր ձեռքը ընկել։ Պետքա տարածքները հանձնեք վերջանակ, որ ճիշտ ժողովուրդ գա, օրինակ թուրքեր, արաբախառն, ույգուրախառն, վարսկանախառն, լիբիացիներ, սիրիացիները, տենց անապատի քոչվորներ, զարեհի սրտով։ Իսկ հայազգը արդեն ուրացել է նարեկացուն, ու տենց թևերը թրև տալով, սրճարանից սրճարան, չուզես ռասուժդենյաների մեջ ընկած, արցախցիներին պիտակավորելով, այսօր ակնան հանձնվեց, աղդամը, Ալենյը, Սիմոնյանի, Արիստոտելից դժգո Ալենի, հայրենիքը յանեմ թե, դու չունես հայրենիք, նեոլիբերալ գլոբալ ֆաշիզմի ֆանատները չունեն հայրենիք, ձերը Բաբելոնն է, դուք չունեք նարեկացի, ձերը ձեր առաջնեկին, սկզբում ուրիշների առաջնեկներին, մեր ազգի առաջնեկներին, Բաբելոնի սատանայական աստվածներին զոհաբերելն է, որից հետո իրան գալիս են ձերոնց հետևից, բայց դուք գործարքը արդեն կնքել եք,
Ձեզ համար դժողքի կրակները ձեր երեխաների համար դրախտ պետք է լինեն։ Բայց եթե դուք գնացել եք այդ գործարքին, մենք չենք գնացել։ Ինձ գրում են, ասում են, «Էսի չհանգստություն է սրանց մոտ»։ Ասենք ոնց կարա քթի շարիկ սարքող Լենա Նազարյանը в полном серьезе նստի ազգային ժողովում ու փորձի Պուտինին не то что սխալ հանել, Պուտինի խոսքը այսին շուռ տալ։ Իբրև թե հոկտեմբերի 20-ին եթե համաձայներ Նիկոլը, ստացվում է, որ կդառնար Շուշի, որտեղ ապրում են ադրբեջանցի փախստականները, իսկ Կոկոլիկը դա չի ուզել։ No, ջանիկս։ Կոկոլիկը, դու, Ալենչիկը, մնացած եզի հայվանները, ստախոս արծրունները, շուշանները և մամուլից տեղեկացված Արմեն Սարգսյանը նախագահ, Չակերտավոր արտգործ նախարար Զորաբա Մնացականյան, որը չգիտեր Շուշվա մասին, ձեր խնդիրն էր, ոչ թե որ Շուշիում ադրբեջանցի չապրի, որտև դուք ենքան ադրբեջանասեր եք, դուք մեզ ռազմայնասիրական շիզոֆրենիկ էիք անվանում, երբ որ մենք ասում ենք, որ չենք ուզում թուրքերի հետ ապրենք ախպեր, ով որ ուզում է գնացեք ապրենք, իրանք հասցե ունեն։ Ձեր խնդիրը ինչի, որ ընդ ադրբեջանցի պետք է ապրի, Լենուշիկ, քո խնդիրը նա է, որ քո շեֆուհին ով որ քեզ գերի է պահում, այն նույն ձևերով, ոնց որ ասենք սաուդական շեյխերի կնանիք գերի են պահում, ասենք մի 10 հոգի Ինդոնեզիայից բերած, Նեպալից բերած, այտենց բաներ, անձնակազմ էր, իրանց տներում, նույնն ես դու, տոլի պասպորտը վերցրած, պասպորտդ վերցրել է, շաբաթ կիրակի դուրս չես գալիս, բան ես կոմեն, այտենց վիճակների ես, չէ, առված ես, դու ծախված ես, ձեր խնդիրը որն է Կոկոլի ու Արմեն Սարգսյանի խնդիրը, որ Շուշին, որը ամենառազմավարական տեսանկյունից ամենակարևոր աշխարհագրական տեղանքն է, լինի ՆԱՏՕ-ի տնօրինության ներքո, եւ ՆԱՏՕ ասելով դուք ընկալում եք Թուրքիա, դուք խնդիր չունեք, որ ընդ Թուրքը ապրի, ու Պուտին դյադյան կոնկրետ ինչ է ասում, ես քեզ կարդամ Պուտին դյադյա ասացը, որ ուտենց սխալ բաներ չասես, Ուրեմն, с 19 по 20 октября у меня состоялась серия телефонных переговоров как с президентом Алиевым, так и с премьер-министром Пашиняном. Тогда вооруженные силы Азербайджана вернули себе контроль над незначительной частью, южной частью Карабаха. Незначительной частью. Рисумес? Шарик Саркох. В целом мне удалось убедить президента Алиева в том, что можно прекратить боевые действия, но обязательным условием с его стороны было возвращение беженцев, в том числе в город Шушу. Неожиданно для меня позиция наших армянских партнеров Այս բառը, եթե դու ռուսական գեոքաղաքականությունից вообще հասկանում ես, էսի քֆուր է։ Леночка, իրանք մենակ sense մեկ էլ ամերիկացիքի մասին են խոսում, ասում են наши ամերիկանские партнеры։ Որ партнер ասում են, դու տենց տիպը տենց LGBT տենց ապուշինը վիճակում ես գտնվում։ Այսինքն, եթե ձեր չսիրած նախկիների ժամանակ մենք стратегический партнер ենք, это просто. Okay? Была сформулирована таким образом, что это для них неприемлемо, и премьер Пашинян, мне прямо сказал, что видит в этом угрозу для интересов Армении и Карабаха. Мне сейчас не очень понятно, в чем эта угроза была бы. Ու այստեղը բացվում քաղաքագիտությունից կոչը հասկանալու կամ քեզ շիտեղ դնելու մեզ это язычуները Леночка, имея в виду, что предполагалось возвращение мирных граждан при сохранении контроля со стороны армянской стороны над той частью территории Карабаха, включая Шушу, и имея в виду наличие наших миротворцев. Ստեղ ինչ ասում ես դյադյան մեզ, ոչ թե ձեզ։ Ասում է, երբ որ Շուշիում, Ստեփանակերտում եւ այդ նезначительная часть, որ գնացել է այն մնացած մասում, հայկական զորքն է եւ ռուս խաղաղապահն է եւ Շուշիում հայկական վարչական միություն է, Արցախի հանրապետության, Հայաստանի հանրապետության, այնտեղ չի կարա որևէ Ալիև ներս մտցնել որևէ ադրբեջանցու որը որևէ առնչություն չունի Շուշիի հետ, իսկ մենք գիտենք, որ իրանք Շուշիից շատ քիչ առնչություն են ունեցել։ Այսինքն այն հիմա, ով որ նստում է Վազգեն Սարգսյանի արձանի գլխին, ով որ գնդացրով քանդում է կանաչ ժամի գմբեթը,
ով որ ջարդում է Ղազանչեցոցի հրեշտակների դեմքը, դրանք սիրիացի վարձկան թուրքին լամուկները, ես կուտիրում մայրիկը, շարիկը սարքի կեր, մեծացրու, խուճուճի շարիկներն է վերցրու Տոնոյանինն են, հա, վերցրու Քոչարյանին է, որ սենց տենց իրա բեղի վրա չսարքվի, են անտեր ձակինն էլ, էտ անտեր ձակի կողքը բլնգած էտ սիպանինն էլ, ոչ է սաղ կպայի, քթի շարիկները հանի գլորի սարքի մի հատ այսպես գոնդ, այսպես կողի բերավդ կերու սատկի, շանթուլա, դու էտ ում ազգային ժողովի ամբյոնում ես նստել ու դու շշվա վաճարքը վրիցը ծրում ես, այ քո Բրիտանիայի բուլդոգ, այ դու աննասունի ծնունդ, ու մենք պտի հանգիստ կարդանք, ու դուք ժողով եք գումարել, փողոց դուրս չեք կարում գալ, լիգիտիմ իշխանություն, Հայաստանի Հանրապետության նոր Հայաստանի նոր լիգիտիմ իշխանություն եւ այլն։ Ու դեռ մարդիկ կան ինձ ասում են հնարավոր է, որ այսպիսի խաղ է գնում, Արցախը դառնա ռուսական, այն ինչ որ մնացել է, հա? Հայաստանը դառնա յանամ թե նատո, յանամ թե Եվրոպա, արա Եվրոպա չունի փող ձեզ Եվրոպա մտցնի, Եվրոպայի փողը ծախսվում է այն վարձկանների վրա, որոնք ես բնաջնջում են, որ ինքը էժան նավթ ու գազով մի 30 տարի էր ստեղի հասարակությանը առանց բունտերի պահին ենց, որ կոմունալները չբարձրանան, մինչև ալտերնատիվ էներգիան տնավորվի Եվրոպայում, որպեսի իրանք ապագայի էներգետիկայի շուկայում ու вообще 21-րդ դարի նոր հեղափոխության արդյունաբերական հերթական էտապի շուկայում ունենան главенствующую роль. Էտա գեոպոլիտիկան, որ ես կեզ ձրի բացատրել եմ 2.5 տարի, բայց քանի որ դու սարսի թուլա ես ես Սամսոնի պես, ես ձր տիրում մայրիկը, Բաբելոնի աշտարակաշինարարներ, դու այսենց եզություններ պտի խոսած իմ ազգային ժողովից։ Գնա սորսի վիլլա մտի, ինքը սիրում է բրազիլացի աղջիկ, Իրանից ասենք մի 60 տարի ջահել, կակրած բրնում ես, գնա բաց հետևդ ու դոշերդ, հակի պուսկյուրներդ են գունավոր, որի պարադները երազում էր տենայր Հայաստանում, ու պարի էդ բիզու հետ, դու ու Սասունը Խաչատրյան, հատկապես Սասունը։ Դուք հող ծախակ եզի հայվաններ, դուք ոնց եք գնում ազգային ժողով բարձանում։ Դու ինչն ես ուզում ապացուցես։ Լավ ես արել, հողը ծախել ես, հիմա էլ այսենց, ինչ-որ քթի շարիկ արտահայտություններ ես անում, ազգն է պտի մորանա, իր չթաղված, հողին չհանձնված, նույնիսկ պնեի կողմից, անհայտ կորած չճանաչվելու թուղթ չունեցող, զինվորների դիակները ձեր կազմակերպած ցեղասպանությունը, տեղահանությունը 100,000 արցախցու որ տնից տեղից կտրել ես, հայոց քրիստոնեության զարդերը տվել ես Թուրքին, ես այդ սաղ պտի թողնեմ, ու քո քթի շարիկով պտի զբաղվեմ արա։ Մեկը Չասյանն մի ջղային խոսա, ես ջղային չեմ խոսում, ջիգարով եմ խոսում։ Ուժս էներգիաս աստված տվել չի խնայել, մեկը չկասկածի, մեկը չխոսա, իս չազիխի չես խոսում, կամ սենց խոսա։ Իմ համար, այս Լենա Անասունի այս խոսալը չի տարբերվում այն վարձկանից, որը Վազգեն Սարգսյանի արձանի գլխին է բարձացել։ Ձեր համար հայրենիքը պետք է սկսի Հայաստանում գտնվողներից համար, с чего начинается Родина? Начинается с того, երբ որ քո ածիում երկու պատերազմների միջև ընկած ժամանակահատվածում, երբ որ մի անգամ արդեն հարձակվել են եւ պատրաստում են նորից հարձակվեն, 29 տարեկան լակոտ, որին մերժել են նախկինում երկու ածիի տնօրեններ եւ աշխատանքի չեն վերցրել, երբ որ իրեն դարձնում են քո ածիի ղեկավար, երբ որ պատերազմի ընթացքում մի հատ լացիրակ շանթուլա դառնում է Սահմանադրական դատարանի նախագահ, ազգը պետք է վեր կենա ու փողոց փակի։ Ոչ թե օխլոսը, դեմոսը, զիվոզդիչկեք կանեն,
Անունները չտամ, այն կյանքի խոսքոտ եմ, որ չգիտեմ, որ հերուստակայաններում կապիկություններով եք զբաղված, դուք սիրում եք ինքներդ ձեզ մտավորական անվանեք, չէ՞, ձեր տիրոջ մայրիկը, այդ ձեր, այդտենց մտավորական առաջնորդություն կոչվածը այս երկրում, իր երկրի սահմանը պահում է այն պահին, երբ որ մի հատ անասուն իր ածին հանձնա վերցնում։ Ինքը այդտեղ կանգնում է, որտեղ ինքը գիտի, եթե այսօր ինքը զոհաբերեց իր ածն, վաղը ինքը իր տնից է զրկվելու։ Ձեր մոտ պատճառը հետևանքային կապի վերաբերյալ տրամաբանական ինչ-որ պաշարներ մնացել են, թե ինչ-որ ըտեն սամատյոկա 7 դարանոց խասյաթը դարը մեկ գնում է հայը կամավոր, ժամադրություն է սահմանում թուրքի հետ, գնում է գլուխը դնում է յաթեղանի տակ, ասում է կյանքս ընենց կտրի գլուխս, որ քեզ կայֆ պատճառի մաքսիմալ։ Դուք գիժեք, ու մենք ըտենց երկիր պետք է պահենք, այս մարդը ասում է, քանի դեռ այնտեղ հայկական զորքը կանգնած է, ռուս խաղապահը կանգնած է, ոչ մի թուրք չի գալու, չի մտնելու։ Երբ որ դուք էլ ասում եք, որ իբրև թե Հայաստանը մի քիչ այտենց Եվրոպա, այն մեկը մի քիչ Արցախը մի քիչ այտենց Ռուսաստան, էսի դաշը 4-րդ դարը չի է։ Այս նույնիսկ 4-րդ դարը չի, որ ասես Հռոմ եւ Պարսկաստան։ Որտեվ գոնե այնտեղ կային այդ նույն այսպես աստվածապաշտական նույն կոնցեպտները, գոնե գիտես ինչ որ բան ողջ է մնալու։ No, այդ նույն Լենային դեռևս ամբիոն տրամադրող ազգային ժողովում, որը չգիտես ինչի փակ չի, որը ինքը գետինը չի մտնում, որ ինքը այդքան զոհերով, այդքան հաշմանդամներով, հələ գնացել է ազգային ժողովում քթի շարիկ է գլորում։ Ու ինքը չէ Պուտինի խոսքերից է խոսում, որպեսի պաշտպանի իր շեֆի հետույքը, շեֆուհունը հատկապես։ Հա, չգիտես ինչի իրանք իշխանության են դեռ, իրանք խոսում են։ Այդ նույն ազգային ժողովում այսօր հնչում է սենց արտահայտություն, ու սենց կարդամ, այսօր այնքան եմ գրել, էլ ասելու չի, որտեվ հեսա հերթով սիրուն բացեք կարդանք։ Ես էլ չեմ ասել, Մովսես Հակոբյանի հայտարարություններին էլ չեմ ասել։ Ուրեմն, կա մի հատ անասուն, քայլարաստկան, անունը Արման Եղոյանն է։ Ես յաները կտրում եմ, Եղոյա պրոստը։ Այս Եղոն, այդ շարիկ գլորող Լենայի ազգային ժողովում, այսօր հայտարարություն է անում, ասում է ադրբեջանցիներին մեղրիով, մեր տարածքով, ընդամենը Թավիստոքը հիշեք երեկվա լայվը, լեզվամտածողություն, ընդամենը, բան չեն կարել ասում է, ընդամենը թույլատրվել է քաղաքացիական բեռներ փոխադրել, ինչպես իրենք կամ մենք անում ենք այլ երկրների տարածքով, որ երկրների Դանիան ու Շվեդիան, ես արդեն այդպիսի, ասենք, երեք ադրբեջանցիները տանջամահ են անում հայ ծերունու, ադրբեջանցի վարձկանը պղծում է Վազգեն Սարգսյանի հուշարձանը, ես ունեմ անհայտ կորած, այսինքն գերեվարված զինվորներ, որոնց գլխին պարկեր է քաշված, եւ իրենք ոչխարի պես իրանց թուրքը պարկացրել է խոտերի վրա, քացով խփում է, դաշույնը հարում է, տանջամահ անում, այսինքն ազգային ժողովի այս անասունները չեն տեսել այդ տեսանյութերը, ես գտնում եմ, որ պետք է էկրան այնտեղ դրվի ազգային ժողովի ներսում ու ցույց տրվի իրանց տիրոջ եւ տիրուհու դավաճանության հետևանքները, ցուցադրվեն տարհանվող արցախցիները, այսօր հանձնվող Աղդամը, ցուցադրվեն բոլոր կադրերը, թե ինչպես են մարդիկ այրում իրանց տները, որովհետեւ այս Եղոն ինքը կամ դեբիլ է, կամ թուրք է, դու պետք է դեբիլ լինես, որ դու դուրս գաս ու ասես, որ ընդամենը, ինչպես այլ երկրները, այնպես էլ հիմա մեղրիով անցնում է ինչ-որ ադրբեջանական քաղաքացիական գրողուսև ջանդամ։ Ինչի մասին երեք օրինակ Իրանի պարլամենտում, Իրանի Իսլամական Հանրապետության պարլամենտում, պարլամենտական մեծամասնության գլխավոր այսպես քաղաքական գործիչներից մեկը, ուղղակի այսպես դարակազմի կարելի ասել ճառ է կարդում, որտեղ իրանք պատերազմի են պատրաստում, որտեղ իրանք Նիկոլ չեն եւ իրանք երկիրը ոչ մեկի զիջելու չունեն, որտեղ ասում են, որ իրենց համար անընդունելի է որևէ պանթուրանական համակցություն իրենց հյուսիս-արևմտյան սահմաններից վերև եւ իրենք բոլոր միջոցառումները ձեռնարկելու են, որպեսզի նման բաշի քարտման տեղի չունենա։ Հա,
Եղոյի տղա, բաշի քյարտվա բառը գիտես որն է։ Քյորփա վախտվանից որ տենց իրար կապում են, որ մեծանան մոնստր դառնան։ Ու շարունակում է այս լակոտի հայվանը, այսինքն որևէ բան կառուցել, որտեղ կառուցել թե չկառուցել, ընդհանրապես որևէ նոր ճանապարհ կամ որևէ այլ ենթակառուցվածք տեղի ունենալու կողմերի համաձայնությամբ ապագայում այս պահին, то есть ապագայում ինչ որ բան պետք է խոսվի, հա, ձեզ սկզբում թվում է թե ապագան է, բայց այս պահին խոսքը քաղաքացիական բեռների տեղափոխության թույլտվության մասին է, ճիշտ այնպես, ինչպես այլ երկրների տարածքով մենք կամ իրենք տեղափոխում են իրենց բեռները։ Սա նույնիսկ սուվերեն միջանցքել չէ։ Սա մեր տարածքն է, այս նիկոլությունը է։ Եթե սուվերեն չի, ոնց է մերը։ Եթե սուվերեն տարածք չի ու մերն է, այս ՄՊՆ-ի հայտարարությունն է։ Տիպը սուտ հայտարարությունն է, բայց մեջը գաղտնի տեղեկություն կա, դուք մաթեմ սովորել եք դպրոցում։ Ոչ մի սանտիմետր հողի սուվերենություն չի զիջվել այդ հատվածում, այսինքն ՀՀ Սյունիքի մարզից ընդամենը տրվել է թույլտվություն, որ մեր տարածքով քաղաքացիական բեռները անցկացվեն what? Այսինքն մենք դեռ գերիների հարց չենք լուծել, մենք այդ փաստաթղթի այն մեծ մասը չենք բանակցել, չենք նստել, չենք խոսել, ոչ մի բան չենք արել։ Դուք այս կտերը սենց նախապես պատրաստում եք հանրության, նախապատրաստում եք խաղաղության։ Այս լակոտնել ու լենանել, կարեք դեղին, вообще դեղին ծաղիկներ դրեք։ Հետաքրքիր է, որ դեղին ծաղիկը մեր մտածելակերպում ուրիշ ասոցիացիաներ առաջացնում էմոցիոնալ, հիմնականում բացասական է դիտարկվում, չէ՞, դեղին ծաղիկը, շատ խորհրդանշական է։ Իրանք պատրաստվում են Մեղրին եւ Սյունիքը հանձնել, ինչի համար Արմեն Սարգսյանից եւ Կոկոլիկից պահանջվում են 6 ամիսներ։ Այդ իսկ պատճառով էլ, երբ որ Արմեն Սարգսյանը ես դուս է տալիս ասելով տատիկի հրամանով բնականաբար, որ ինչ որ մեկը պետք է հրաժարական տա, որից հետո ինչ որ մի բան կազմավորվի, որի ամենաառաջին գործը պետք է լինին արտահերտ ընտրությունները, դա հեքիաթ է, որովհետև ինքը չի ասում Նիկոլ, հենց հիմա հել ռավետ քաշի։ Ինքը խոսում է абստրակտ, ոնց որ ասեն Կոկոլի կողմից Պուտինին գրած նամակները հոկտեմբեր ամսվա ընթացքում, կամ Արայք Հարությունյանի գրած նամակը, հոգուճիչ։ Ախպեր ջան, երբ ուզես, ոնց ուզես, այսօր ես ուզում հրաժարական տաս, այսօր ես ուզում, այսօր տուր, վաղն ես ուզում, վաղը տուր, հա, շկացավ տանեմ, ոնց ուզես։ Արմեն Սարգսյանը գիտի, որ ընդդիմությունը չի դարգելու, որտեղ ընդդիմությունը արդեն ժողովուրդն է։ Բայց ինչ անում, տատիկի մոտ կատկերած, տատիկի տիտիկներից կներեք, կրծքերից կատկերած Արմեն Սարգսյանը, ոնց որ տատիկն է իրան տենց քնացրել վիրբովկա արել, ինքը հիմա հայ ազգին ուզում է տենց քնացնի վիրբովկա անի։ Որ հա ես ասել եմ հրաժարական բառը, հա ես ասել եմ կոմիտե ինչ որ տենց ազգային պետական պաշտպանության, հա ու նաև ասել եմ ինչ պետք է անի այդ պետական պաշտպանության կոմիտեն, այսինքն ինչ որ տենց նախընտրած մինչև կկվի կանչելը մի 6 ամիս կքաշի, մինչև դու կտենց էլի իրար միս ենք մենք փրծում, հա, ինքը մնում է օրակարգային, Կոկոլիկը մնում է օրակարգային, Կոկոլիկի կնիկը դաժե, այսօր ինչ որ տենց հայտնություն է եղել Կոկոլիկի կնգա պարզվում է ինքը կառավարության շենքում է, ինչ իրավունք ինքը չունի, ինքը մնում է օրակարգային, այս լնգուլավազ լակոտանասուն հայվանները մնում են օրակարգային, հայ ազգը մնում է մնալ չորակարգային, 6 ամիս հետո աչքերը բացում է, հա, քաղաքը բացում է աչքերը և տեսնում է, որ ինքը այլևս Հայաստանի Հանրապետությունում չի, Զանգեզուրը Հայաստան չի, Սյունիքը Հայաստան չի, Մեղրին տյությու և վարձկանները, և թրքական բանակի զրահատեխնիկան, և նատոյական զինատեսակները անցնում են Իրանի հյուսիսով և որոշ չափով աղ ու հացով Թուրքի առաջ դուռ բացած գյումրեցիները թույլ են տալիս, որ ընդեղից մի գծով ելնի վերև Վրաստան, որտեղ երեկ Պոմպեոն հանդիպում էր ալամ վրացական ապոզիցիայի և իշխանության հետ ու ասում էր երեխեք աղջիկներ մի կռվեք, երկուսդ էլ ճիշտ եք, այո դուք ցանկանում եք ամերիկյան հավելյալ զորք և ռազմաբազա, ես ձեզ դա կտամ։ Ինչի, ինչու Գրիգոր աղա, որովհետև Ռուսաստանի Դաշնությունը և Իրանի Իսլամական Հանրապետությունը ասում են, որ մենք նոր
այս խաղապահներին բերելով եւ իրենց թույլտվություն տալով, որպեսի իրենք ռազմական գործողություններ իրականացնեն նույն կերպ, հա, արագ реакцией, արագ, ինչպես силы быстрого реагирования Իրանական Իսլամական Հանրապետության բանակի ստորաբաժանումները հյուսիս-արևմտյան սահմանից գալիս են, երկու տեղից իրանական կողմը, ռուսական կողմը հզորացնում է իր դիրքը Անդրկովկասում, հատկապես Շուշիում, որովհետև եթե դու չունես Շուշի, դու չունես Անդրկովկաս, իսկ Ռուսաստանի Դաշնությունը ռուսը առհասարակ Կովկասում ավելի կրված ունի, քան որևէ ամերիկացի, եւ դա էր Լենոչկայի եւ Կոկոլիկի կնգա եւ Արմեն Սարգսյանի եւ մնացած եզի հայվանների նպատակը, որ այնտեղ թուրք լինի, հա? Ամերիկայի Միացյալ Նահանգներն էլ ասում է, քանի որ իրենք հավելել են իրենց ռազմական կոնտինգենտը, ես Վրաստանում եւս կհավելեմ. I see your 2000 peacekeepers and I raise you to, let's say, 5000. Ինչ է անում հայ այդ ժամանակ? Հայը նստել է ու գցում է ու բռնում է. Հայ զինվորականը, հայ պաշտպանության նախարարությունը, հայ արտգործ նախարարությունը, հայ սսկված լլկված ածն եւ սորոսին ծախված հկծն, մտածում է. Միգուցե իսկականից, հիմա քանի որ ռուս խաղապահը այնտեղ է, ու вообще արցախցիների մասին ով էր մտածում, որ ինչ էլ որ մնացել է, թող շնորհակալ լինեն, հա, կվերցնենք ինչ-որ շակալյո կլցնենք հրապարակ կասեն, ապրես Նիկոլ, որ հանձնեցիր Շուշին, ապրես, որ հանձնեցիր Արցախը, հա, բայց ով ասել, որ մեր հետը տենց կվարվեն, չէ, որ մենք իրանց նապարնիկն ենք այդ գործում, մենք ինչ մեզնից գնացել է, մենք ճիշտ իրականացրել ենք, Աննան մտել է բունկերը, նավոճիկությունը արել է, վերացրել է բոլոր գեներալներին, ովքեր հրաշալի համագործակցություն ունեն իրանական ռազմական զինուժի, Ռուսաստանի Դաշնության զինուժի հետ, Արայիկը ծախել է Արցախը, Սյամոն ծախեց, պրծեց, գործ արեց, ասեց ես էլ Արցախի հերոս չեմ, յանեմ եղել ես էլի, հելնում եմ ռադս քաշեմ, որ գրողի ջահեննեմն է քաշել Սյամոն, չգիտենք, ու այս թայֆեն Երևանում վերընկած, ում ասում են 6 ամիս էլ մնացածն էլ հանձնի, իրան թվում է, իր հետ ուրիշ ձև են վարվելու, իրան թվում է ինքը Վրաստանի պես, կամ ինչ-որ տենց Ուկրաինայի պես, տիպը հեսա Արցախը ծխինվալու Դոնբաս կլինի, ինքն է կդառնա յանամ թե Եվրոպա, որ չկա տենց բան։ Ինքը չի հասկանում, որ մեռա ասելով, Սասուն ջան, քեզ էլ են մնացածի տել, որ երբ որ թուրքը գալիս է Ուկրաինա կամ ՆԱՏՕ-ն, երբ որ գալիս է Վրաստան, նա չունի այն նույն պատմական պահանջատիրական խնդիրները, որը ունի Հայաստանի Հանրապետությունը, որը ձեր համար որպի գլուխ է, դուք արդեն խուզել եք անգլիական տադու բրիտվայով։ Բայց սափրիչը ասենք, Վարշավի թուրքն է եղել։ Մենք ունենք պահանջատիրություն Արևմտյան Հայաստանի հանդեպ եւ ամբողջ Կարսի, Մոսկվայի պայմանագրերը, նույնիսկ այն չարաշահող Սևրի պայմանագիրը, չարաշահող ուժերն կասեն Սևրի պայմանագիրը, իսկ կոնկրետ Թուրքիայի դեպքում Լոզանի համաձայնագիրը, որի 100 տարին լրանում է 2023-ին, եւ այդ իսկ պատճառով Էրդողանը ոգևորված վերափոխում է ամբողջ քարտեզը դե ֆակտո։ Այդ պայմանագրերի շրջանակներում Հայաստանի Հանրապետություն չպետք է լինի քարտեզին, մինչև 2023-ի գալը։ Չպետք է լինի Հայաստան։ Ուկրաինան Վրաստանը նման խնդիր չունի։ Այսինքն Թուրքիան եկել է հայկական հարցը վերջացնելու։ Եկել է մնացած հայերին սպանելու։ Ու չի նայելու, որ Լենայի քթի շարիկը հեղափոխական քթի շարիկ էր։ Արմեն Սարգսյանը իր աշխատած միլիարդների վրա թխսկան հավի պես կնստի, իրա կնիկնել կասի սուսպուս, հանգարցզնա ձեն չհանես, մեկը չիմանա քո տեղը, ինքն էլ է տենց պատկաբլուշնիկ վիճակներում, ինչքան հասկանում եմ, կթռնի իրա Լոնդոն, ու էլ չի լինի Հայաստանի Հանրապետություն։ Էդ է Թուրքի նպատակը։ Հետաքրքիր է նույնիսկ այդ 6 ամսվա սիմվոլիկան, որի ընթացքում իրանք դնայում են այսքան բնակչություն, այսքան ամիս։ Ասենք Սիրիայի հյուսիս-արևելք, հյուսիս-արևմուտքը ջնջելու համար,
Թուրքիային հարկավոր էր 6 ամիս։ Ինքը իրականացրեց դա 6 ամսում 900,000 հոգի բնաջնջեց, տեղահանեց քրդերի։ Ու հիմա այնտեղ ապրում են թուրք վարձկաններ, թուրքոմաններ։ Իսկ Սիրիան չի հանձնվում, ինքն էլ գնալու է դրանց ջնջի, ինքը ինչ-որ մի բան անելու է։ Որտեւ իրանց պարլամենտում շարի գլորող լերաներ չկան։ Իսկ մեր մոտ կան։ Հետո խոսում է Մովսես Հակոբյանը, գեներալ գնդապետ, բացահայտում է ամեն ինչ որ մեր լսարանը գիտեր այստեղ, մենք բոլորս դա գիտեինք արդեն, մենք գիտենք, որ խուճուճը տենց ապուշություններ է արել, մենք գիտենք, որ հատուկ կերպով, հատուկ տեխնոլոգիաներով, զոմբո ֆաբրիկաներով, թուրքերի հետ աշխատելով, իրականացվել է դեպի ՆԱՏՕ տանելու ճանապարհին պարտվողական պատերազմի սցենար։ Դա գլխավորել են թե Գենշտաբը, թե ՊՆ-ն եւ մյուսները, որոնք հաճելի է որ ունեն որոշակի ձայնագրություններ, բայց դյադեր ջան, այս ձեր խոսալն ձեզ չի փրկելու, որովհետեւ դուք ժամանակին երթում եք տվել Հայաստանի Հանրապետությունը ըստ իր սահմանադրությամբ տրված սահմանների պաշտպանելու։ Դուք չեք տվել երթում Հայաստանի Հանրապետությունը ՆԱՏՕ-ին ծախելու։ Նման ռազմավարության համար որևէ Հայաստանի Հանրապետության քաղաքացի փողոց չի փակել։ Ամբողջ այդ համազգային զարթոնքը, որին դուք հղում եք անում 2.5 տարի առաջվա, ինքը տրոյական ձի է, ինքը իրական հայկական նժույգ չի արքայած տնից։ Այնտեղ փողոց փակածները, այն ժամանակ փողոց փակածները, իրենք չեն կատարել դա, որպեսզի դուք տանեք ՆԱՏՕ-ի տակ։ Ու հենց այդ փողոց փակածներն էլ հիմա պետք է իրանց թքածը լզեն։ Դուք պետք է պարտադրեք ձեր ՊՆ-ին եւ ԱԳՆ-ին մեզ entertain չանեն իրենց ապիկարությամբ։ Այսօր Զորաբ Մնացականյանը, որը լինելով արտգործնախարար չի իմացել Շուշիի հանձնման մասին, գնացել կանգնել է Կոկոլի կողքը, ինչ որտեղ Ոնց որ այն մեր մանկության խորհրդային տարիների մանկապարտեզի հանդեսի սրահներ զանավայս կեքը պարկետները, չգիտեմ որ Գյորմամիշ գրողի ծոցն եք մտել։ Այնտեղ Կոկոլը շնորհակալություն է հայտնում էս անասունին, իբրև թե դժվար ժամանակներում լավ ծառայություն մատուցած լինելու համար։ Երեկել Աննա Նաղդալյանը շնորհակալություն էր հայտնում Զորաբի, տիպը իրանք իրար հետ հաճույքով ու շատ լավ աշխատել են։ ՊՆ-ն ու Անդոնը իրար են հակել, ինչ որ տենց ՊՆ-ի մասին ինչ որ բաներ են խոսում։ You are all in contempt of the laws as per the Constitution of the Republic of Armenia։ Թե ԱԳՆ-ով, թե ՊՆ-ով, ձեր մայրենի լեզվով եմ խոսում, որտեվ շատ գեղեցիկ անգլերեն արտահայտություն է դա։ Դուք խախտել եք ձեր իսկ երթումը, որտեվ դուք, թե Զորաբ Մնացականյան, թե Դավիթ Տոնոյան, դուք պարտավոր եք ծառայել Հայաստանի Հանրապետությանը։ Եվ նույնիսկ գեներալները, դուք ոչ թե պատերազմի ժամանակ պետք է լռեիք, դուք կարող եք լայվ մտնել ու ասել, որ մի անհայտ ծագման քուչի շուն կնիկ, մտել է Արցախում բունկեր, ու նայում է էկրանին, ու իր կողքը նստած է Իժոն, որը անասուն է, ու որ դու հանուն հայրենիքի կգնաս կնստես, ու դու կգնաս չգիտեմ թող քեզ կազինի տյանեն, բայց դու այս շան տղությունը քո ազգի գլխին չես բերի, որովհետև դու այդ ձևով Շուշին կարաս ազատես։ Հիմի դուք չփորձեք ձեր հրաժարականներով կամ ինչ-որ խոստովանանքներով, անենց ներկայացնեք իբրև թե դուք փրկիչներ եք։ Իբր այն ժամանակ ասել են լռեք, այտենց օրենք են անցկացրել, դուք լռել եք։ Տոնոյանը լռել է, Արծրունը լռել է, Արցախցի խոսնակներ Աննա Նաղդալյան, Շուշան Ստեփանյան լռել են։ Դուք հասկանում եք ձեզ Արցախցի լինելով, ինչի են ընտրել ու նշանակել, այդ խուճուճը, ում հետույքը դուք պաշտպանել եք։ Հասկանում եք, որ պետական դավաճանի հետ գործ ունեք։ Դուք այն ժամանակ պետք է այսպես ճղեք այդ միկրոֆոնները շպրտեք դրանց երեսին։ Ու ասեք խուճուճ, էլ իմ հեռախոսը չեմ թողնի գողանաս։ Ես հանուն հայրենիքի եմ ծառայում, ոչ հանուն քեզ։
Ինչ լրության մասին օրենք, նույնիսկ դա հարցականի տակ պետքա դնեք, ես դրել եմ, ու ես գոռացել եմ, ես ոռնացել եմ ցավից, որովհետև իմացել եմ ինչ է կատարվում բունկերում։ Ես իմացել եմ ինչ է կատարվելու, երբ որ խուճուճը Սյամոյին բերե գցել է Ղարաբաղի ջեբը։ Ես իմացել եմ ինչի են քաղաքական կանդիդատները նախագահության, գեներալիտետին չեն լսել։ Մենք պետք է ունենանք Հայաստանակենտրոն Հայաստան, թե մի կեսիդ համոզել եք, ես մի կեսդ սենց խաղը Ռուսաստանի տակ կմտնես, այն մի կեսն է հենց խաղը Եվրոպայի տակ կմտնես, դուք հավեք արա, երկիր չունենք մենք, ազգային ինքնանկարագիր չունենք մենք։ Ու սաղիդ հետել եկել եմ, հանդիպել եմ, իմպես քաղաքացիներ լիքն են, մենք պատրաստ էինք ձեզ օգնելու։ Ինչ է նշանակում ինձ ասել էին լրիր, էտում տիրոջ մայրիկն է ինձ լրացնում, այս փրչոտ աննասուն կնիկը, որ քանի օրա փախած էր ման գալիս, այսօր հայ ժողովուրդը կարդում է, որ կառավարության շենքում նստած է խուճուճ ստերի կջուճը, ու զվանոկներով, չէ, մենք այտենց SMS-ներով, Messenger-ով, Facebook-ով է հիմա կառավարվում երկիրը։ Բերմանը ենթարկել իր մոտ, Ռուբեն Ռուբինյան Լևոնի շուն անասունին, Սիմիդյանն են չգիտեմ ինչի մյուս անասունի, տենց թավշա անասունների։ Կառավարության շենք է բերել, որ ինչ խոսաս անասուն։ Մովսես Հակոբյանին բանտախցով ես ուզում սպառնաս, Սասունը, սաղկյանք չծառայած եզի էշություններ ասացող Սասունը։ Արա Սասուն կարգին տղա էր դու, ես ինչ ես դարել արա։ Ես ինչ ես դարել։ ՀԿՑՊ-ից, որը խոսում է գեներալ Խաչատուրովի մասին, ասում է ինքը 2 օր կնստի։ ՀԿՑ-ի ինչ որ խցում, հետո ինչ որ պետք է կիսներին գիրի, աննասուն։ Այս թուրք տեսած մարդիկ, թուրքին գյուլած մարդիկ։ Այսօր էլ Մանվել Գրիգորյանն է մահացել։ Ինչով է սպառնում, այ հայվան, դու ինչով եք դուք ձեր չապը տեսել եք արա։ Դուք ձեր հալով երկիրը սարքեցիք բլոչ, որի վրա կարա կոխրջի թուրքի սապոգայի աննասուններ։ Դու հլը ՀԿՑՊ ես քեզ անվանում, ԱԾ-ում մարդ մնացել է, ՊՆ-ում մարդ կա բաբշե, ես ինչ հայտարարություններ եք գրում արա։ Ամեն ինչ որ ասել էին, ինչ որ գրվել էր, զենքերի ապօրինի արքու վաճառքը, աբեկիչներին վաճառելը, դիտավորյալ կերպով, փչացած, զենքեր բերելը, դիտավորյալ կերպով, կեղծելը ամեն ինչ, Շուշին Իսկանդերով խփելը, այդ սաղ գիտենք արդեն, դու բերել ես քուչի թուլեքին ազգային ժողովից, մի քուչից հանել ես բերել ես այդ քուչեն, որ ինչ է խոսաս, ու ինչ ազգա խոսում ժողովրդավարությունից, այդ հրապարակ փակողները դուք սիրում եք ասել, որ դուք փակել եք փողոց 2.5 տարի առաջ, որպեսի демократия, свобода, права человека, мы все хотим жить в нормальной европейской стране. Гитек ինչի են европейские страны такие нормальные, потому что они делают таких ненормальных вещей, как вы, аннасунներ. Во-первых, երբ որ դու դմդմփու ես գորում փողոցից աննասունի քուչի շուն, որ մաչալ կամ մազի գլխով եզի անասուն կնիկ ունի, չես բերում կառավարական շենք, չես մտցնում անունը դնում լեգիտիմ իշխանություն, որտեվ իր օգտին չի եկել քվարիկելու հասարակության ընդ 52% են, մնացած 48-ի մեջի էլ 64.3%-ն է քվեարկել, որից դաժե 30%-ը հիմա չի մնացել։ В смысле, սա ազգը Gallup International-ի անցել շաբաթվա տվյալներով, sorry, նոյեմբերի 13-ի տվյալներով, կոկոլի համար դաժե պլինդուսից վերև 30% չի կարում աճացնի։ Այդ նշանակումը լեգիտիմ չես, եթե դուք լեգիտիմության սկզբունքով եք ուզում խոսալ։ Ադիք մեկ։ Հիմա երկրորդը բացատրեմ, ես տիրոջ մերը։ Երկրորդը, европейские страны, они нормальные, потому что, երբ որ իրանք բերում են լեգիտիմ ձևով իշխանություն, իրանք չեն դե լավ, всё ախպեր, ես քեզ ընտրեցի, ես հելատներով ես քնեմ, ախպեր ջան, վարդուշը ստոլում են սարքի, վալոդս տաքսին քշի, Կրասնոդար ժամանակ են բանը, չգիտեմ ինչ տներ ունեցել, բան, в общем, լոքշի մեջ ապրում եք, всё, ինչ ուզում եք արեք։ Երբ որ դու բերում ես իշխանություն, դու պետք է ամեն իր քայլը ու պետք է լեգիտիմ լինի։ Երբ որ քո աչքի առաջ ինչ որ քուչի հայվանի կնիկ գրասենյակ է ստանում կառավարության շենքում, առաջին կին չլինելով,
Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ Նունե Սարգսյանն է առաջին տիկինը։ Տենում եք ինչ sense в тихом омуте черти водится тетя, այդ նունեչկան։ Քեզ էլ ենք անդրադառնալու։ Հա, այդ Արցախում ծնված մարդու տուղեղը չգիտեմ ինչ գեներով էս կերե, բայց նորմալ չէ, դուք աննորմալ եք։ Նավթի պաշարին չխփողը ու դրանից կայֆ չստացողը, որ դու դրանով զենքից կտրում ես Իսրայելին, Թուրքիային, նո, փողից կտրում ես Իսրայելին, Թուրքիային, զենքից կտրում ես Ադրբեջանին, դու նորմալ չես։ Հիմա անդրադառնանք այն մի ոչխարին, ոչխարուհուն։ Եվ որ այդ ոչխարուհուն դուք տալիս եք օֆիս, վճարում եք դուք։ Այդ ոչխարուհին ունի յանամթե մամլո խոսնակ, դուք եք վճարում։ Յանամթե ունի վարսավիր, դուք եք վճարում։ Հիմի յանամթե, այտես 12 կնանիկ խփելա վրեքները, իրա վրան, աղի հանքում միտեղ քուչեքում ընկած էր, այդ սաղ շորերը, այդ սաղ այդ անասունությունները, սաղ վճարում եք դուք, այդ սաղ եզությունը, սաղ վճարում եք դուք։ Դուք նորմալ եք։ Այս անասունը, որ որևէ կապ չունի պետականության հետ, որ շտաբ չպետքա մտնի, կառավարություն չպետքա մտնի, ինքը ինչ գործ ունի այնտեղ, այսինքն դա լեգիտիմ չի, չէ՞։ Այսինքն դուք ձեր գործը, որպես իբրև թե քաղաքացիներ, որոնք ինքնաբուխ իրենց ձայնի իրավունքը արտահայտեցին, եւ մենք վերջապես ուզում ենք ապրել զարգացած երկրում, եւ ուզում ենք այստեղ լինի ժպիտների քաղաք, ժպիտով գնանք թաղումների, ցույց անելիս ժպտանք եւ ասենք հարգելի պարոն Անտոնոյան, կարելի է դուք մեր անհայտ կորած զինվորի դիակի մասին ինչ որ տեղեկություն տալ, ժպտալով խոսանք իրար հետ, որովհետև դա քաղաքում բարություն է տարածում եւ ապացուցում է, որ մենք կանայք չենք, որոնք գտնվում են, ենթարկվում են բռնության իրենց միլիտարիստ, պատրիարքալ եւ ագրեսիվ տղամարդկանց կողմից, որոնք խոսալու շնորհք չունեն խաղաղասեր եւ առաջադեմ եւ կիրթ ու գրագետ եւ կառուցողական եւ անկեղծ եւ թափանցիկ թուրքերի հետ։ Ախր ո՞նց կարելի է այդքան բիստակնի լինել ու առանց ժպիտի պահանջել դիակների հասցեները, ոնց կարելի է։ Չէ՞ որ մենք պսիխոպաթկային ու պսիխոպաթկայի ամուսնում բերել ենք, մեզ կարգել ենք թակավոր։ Մենակ պսիխոպաթը կարա, այսքան դիակներ կորցրած, այսքան զոհեր տված, էշի հայվանի ժպիտը դեմքին, նստի նայ Ազատություն ռադիոկայանում, ոնց են ցույց տալի, ոնց մի հատ փողոցից եկած թուլականիկ, մտել է իր կառավարության շենքում, ու նույնպես փողոցից եկած թուլը անասուններ, որոնք ոչ մեկի չեն ներկայացնում, եկել են այնտեղ հանդիպել, որ իրանք այս թուլեկի խմբով, այս ոչխարներով որոշեն, ոնց հաշվեհարդար տեսնեն, քո եւս մեկ ողջ մնացած, չափականված, բավականին լավ ծառայած, հա, ես իմիջ ճամփեք անցած Արցախում ծնված բնականաբար գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանի հետ։ Ինչ կայֆ է, չէ՞, եկեք սաղով ժպտանք։ Չի որ մենք առաջադեմ ենք, ախր չի կարելի, սենց ինչ կոպիտ հասարակության մեջ ենք մենք ապրում, բա կարելի է, մենք գիտես նենց պրադվինուտի ենք, երբ որ մենք Երևանի կաֆեներում հանդիպում ենք, իրար հետ խոսում ենք, զրուցում ենք, you know, սենց այդ ոնց անգլերեն, ռուսերեն բառեր մեջտեղ գցելով, բան, իսկ ես բան եմ ասում, ապրիլյանին այդ 4 օրյա քարորիայի ժամանակ մեր տղաները լապատկաներով են տենց կռիվ արել էլի, բայց մի հատ տեսեք էլի, խուճուճը ոնց վիզ դրեց, սու 30-ները բերեց բան, բայց չնայած վրան հրթիռ չկա բան, հա ու չի կարելի պատերազմի ժամանակ հարցեր տալ, մենք պետք է լինենք միասնական եւ սատարենք մեր արձերոնի դակտիկական նահանջները եւ չպետք է հարցնենք, որ այդ սուն այս ծիտը խի չի թռնում կյանք, թռնելուց խի չի ծրտում, ծրտելուց խի չի ծրտում նավթի պաշարների գլխին բան, չի կարելի այդ հարցերը տալ, որտեղ մենք ինքնաբուխ ժողովրդավարական հեղաշրջում ենք արել, հեղափոխություն ինքը սորս հետ вообще կապ չունի։ Սորիսն է Թուրքիայի հետ вообще կապ չունի, Թուրքիան թուրքերին ներող խառատյան անասունների հետ կապ չունի, բան ու вообще, սա դեմոկրատիա է, բայց դեմոկրատիայի ժամանակով է տեսել հրթիռով սամալոտ, որը պետքա թռնի ու մեր կիրթ գրագետ խաղաղասեր առաջադեմ բարեկամ մեր լավը ցանկացող թուրքի գլխին բան լցնի, ասենք իրանց ինչի մեր բանակը ագրեսիվ միլիտարիստ ձևով գնում իրանց դեմ կռվի։ Օրինակ ինչի մենք չենք հարգում, օրինակ ոնց են եվրոպացիները իրար հետ ապրում, դանիացիները, շվեդները, ասենք մենք ինչ թուրքին լավություն չենք անում, միանգամից մարդը մեր տները տանք իրանց, չի կարելի վարել, գույքն էլ հետ է անպայման, մենք մեր ձեռքով եկեղեցիների վրայից խաչերը կտրենք, եկեղեցին вообще ջնջենք,
ամենտեղ պետք է կյանքի խոսք լինի ու կյանքի խոսքը անպայման Բաքվում ներկայացուցիչություն պետք է ունենա, որտեվ դա լեգիտիմ եւ արդար եւ շատ պրոգրեսիվնի, sense եվրոպեյский ձևով, sense այս ֆորմատով ապրելակերպ է, հետո այդ սաղ անելուց հետո բանակը ցրենք, պետք չի տենց կոպիտ արտահայտություններով, այդ տեսեք Տոնոյանը ոնց է քմծի ծաղով սիրուն ժպտում, ոնց է խփում արծրունը, ոնց է սաղի շշում Շուշան Ստեփանյանը, բան sense ճիշտ են անում, սաղ sense ցրում ենք, հետո բոլորս գնում ենք sense սա Հայաստանը վերածում ենք մեծ սովետաշենի գերեզմանոցի, մարդը մեր փոսը փորում ենք, պարկում ենք մեջը, այդ սա հողը բերում ենք թափում ենք մեր վրա, առանց շիրմաքար, առանց խաչ, սիրուն թաղվում ենք, բայց չէ որ այդպես է, չէ peace and love, we have to live in peace and prosperity in the region, բայց խենք մենք ապրում ու շնչում, չէ որ մենք ուզում ենք peace and love, ու սենց Իսրայելը մեր գլխի վրա տեղ ունի, Թուրքը մեր գլխի վրա տեղ ունի, բա մեղք չի այդ պրադվինուտի հետ արած the progressive West, the poor Brits and the poor Germans and the poor French and the very poor Italy and Spain, they are awaiting the beautiful, cheap oil and gas resources from Azerbaijan via Turkey. And all Turkey needs is for there not to be any Armenians. How can we allow ourselves to be alive? European neighborly policies mean that we have to bury ourselves voluntarily if all it takes for Europe to receive cheap oil is for Turks not to have Armenians living in the areas where the pipe has to pass through, because that is the cheapest road for the oil and gas to reach Europe. Խիչ ենք մենք թաղվում, այս է կատարվում, ու ես նստեմ անալիտիկա անեմ մի ազգի համար, ով ինքը ինքնասպանություն է ամեն օր գործում, որտև ես պատերազմի նախապատրաստված մայիս ամսից ի վեր Հունաստանում եմ բնակվում, ես նույն վերլուծություններով զբաղվում եմ իմ գործընկերների հետ այստեղ, ես չեմ տեսել ինքնասպանության պատրաստ հույնի, ես չեմ տեսել հույն, որ ասում է Թուրքը իմ գլխի վրա տեղ ունի, օքեյ է Կիպրոսը տանք, օքեյ է մեր միջերկրականը տա, սաղ տանք պրծնենք, խենք կրվում, վապշի խիմ ենք գոյություն ունենք, եթե քո երկրում այսօր գեներալ գնդապետը դուրս է գալիս և հայտարարում է ամբողջ թավշի լպիրշ պահվածքի մասին, որը վկայում է, որ մեր երկիրը վաճառել են Թուրքին, որը վկայում է և Պուտինի հայտարարությունը, և քո այդ երկրում, քո գեներալի խոսած ժամանակ, ինչ-որ փողոցային մի պուդել, մի անասուն կերպար, որը պատասխանատու է քո կորած, անհետ կորած, գերեվարված, չթաղված զինվորների համար, ինչպես նաև դրանից առաջ կորոնավիրուսի մահերի համար, ինչպես նաև դրանից առաջ իր իսկ կողմից կատարած ռեյդերության համար, իր կողմից ապօրինաբար ստեղծված ֆոնդերի համար, իր կողմից ապօրինաբար դաշտից հեռացված Ռուսաստանահայ բիզնեսի հետ կարևոր կապ ունեցող, ռազմավարական նշանակության կապ ունեցող անձանց հեռացման համար, այս անասուն Թուրքի հարեմի հարճը, քո երկրի կառավարության շենքում, դրսին ծախված, գրանտակեր անասուն կերպարներին աժից բերում է իր մոտ քննարկելու, թե ինչպես ուտի քո երկիրը ազատագրած հերթական գեներալ գնդապետի գլուխը, ընդ որում գեներալ գնդապետ, որը մաս մաքուր է ու երբևէ ոչ մի կեղտիրը վրա չկա, դու հանգիստ նստած կարդում ես այդ ամենը։ Դա նշանակում է ազգ, որի գոյատևման բնազդը անցել է ինքնասպանություն գործելու ինչ-որ մի նոր էտապի։ Նշանակում է ինքը զգոն չի, նշանակում է ինքը չի տիրապետում, թե ինչպիսի հասարակության մեջ է ուզում ապրել, ինչպիսի արժեքներով։ Ու քանի որ свято место пусто не бывает, քանի որ դու քո արժեքների տարածքը թողել ես բարձի թողի, մատնել ես բարձի թողի, դու հոժարակամ հեռացել ես, քո հավատքից, քո բանակի վերաբերյալ ճիշտ ընկալումներից, քո գեներալների հանդեպ ճիշտ ընկալումներից, ճիշտ գնահատականներից, արդարադատության համակարգի հանդեպ ճիշտ գնահատականներից, ճիշտ պահանջներ ներկայացնելուց, այդ վակուումը լցվում է թրքամետ, բրիտանամետ, տարօրինակ ծագման գործիչների, ամենևին էլ ոչ լեգիտիմ,
Եվ քո երկրի սահմանադրական կարգը տապալածների այնպիսի քարոշչությամբ, որը այսօրվա, երբ որ մենք տեսնում ենք մեր դժբախտության ազգային ողբերգության չափը եւ բովանդակությունը, որը միջազգային ներկայիս նորմատիվան անվանել է կապիտուլյացիա, այդ դաշտը մտնում է այս սատանիզմը, ես սա անվանում եմ ուղակի չարքերի ինչ-որ մի պիր, Վոլանդը եկել է Երևան ու քեֆ է անում։ Ընդ որում քո զավակների, քո եղբայրների, քո հայրերի չթաղված ոսկորների վրա։ Դիակապտություն է, պարոն Զորապ Մնացականյան, երբ որ դուք լինելով արտգործնախարար եւ ասելով, որ դուք չգիտեիք Շուշվա հանձնումը, դուք ինքներդ ձեզ թույլ տաք գնաք որևէ հանդիսության, որևէ միջոցառման, որտեղ ինչ-որ մեկը ձեզ շնորհակալություն է հայտնում։ Էլ չեմ խոսում Դավաճան վարչապետի աթոռը զբաղեցրած բավականին տարօրինակ կերպար հանդիսացող անձի մասին, բայց ցանկացած երկրի արտգործնախարար, որին այդպես քթի տակից իր մայր հողն են տարել, ինքը не то что հանդիսության չի մասնակցի, որտեղ իրեն շնորհակալություն են հայտնում։ Ինքը ամոթից կգնա կկանգնի Աղդամում, որպեսի իրեն ծաղրեն այդ վարձկանները կամ Շուշիում, ոչ թե հայ տղամարդուն տարեց տարիքի, ով չի լքել իր տունը, դու լքել ես իր տունը։ Դու առավոտյան գնացել ես Նիկոլ Փաշինյանի մոտ ստացել ես շնորհակալություն եւ ինչ-որ պատվոգիր, երեկոյան գնացել ես տուն քնելու։ Ու դու նույնիսկ չես մտածում, այդ տարեց մարդը, ում մատնեցիր դու, ու քեզ շնորհակալություն հայտնած կենթանին, այսօր որտեղ է քնելու։ Նույնը վերաբերում է պաշտպանության նախարարությանը։ Դուք ինչ սիրտ ունեք, վեր կենաք ինչ-որ հայտարարություններ գրեք։ Այդ մեխանիզմը, երբ որ դուք դուրս եք գալիս ու խոսում եք, կարծես ոչինչ չի պատահել, կարծես ողբերգություն չի պատահել, դա ավելի արևմտյան որակի հասարակություններում ուղղալվացման մեթոդիկա է։ Ամերիկյան հասարակության մեջ մի քանի 100 միլիոնանոց հասարակություններում, որտեղ ողբերգության չափը այդքան մեծ չէ։ Նրանք մեկ 9/11-ի հողի վրա մինչև հիմա ռմբակոծում են հարավ-արևելյան ողջ Ասիայից, ընդհուպ մինչև մերձավոր արևելքը ողջ հատվածը, ռմբակոծում են։ Մեկ 9/11-ի համար 240 միլիոն բնակչություն ունեցող երկիրը իր 3000 զոհերի համար ռմբակոծության է ենթարկում 2 ամբողջական տարածաշրջաններ եւ պատրաստվում է նոր պատերազմի Իրանի դեմ։ Ամենակիչը նույնիսկ այս պահին Ջերմակ տնից հեռանալու պատրաստվող Թրամփը դեռևս փորձում է գտնել այնպիսի որակավորումներ, որպեսզի Պենտագոնի համար խուսափելի չլինի Իրանի դեմ ռազմական գործողությունների օրակարգը։ Եվ դեռևս այդ 9/11 կոչվածի ողբերգությունը օգտագործվում է։ 2 շաբաթ առաջ, 1.5 շաբաթ առաջ Թեհրանում վնասազերծվել է, սպանվել է Իսրայելյան հատուկ ծառայությունների կողմից Ալ-Քաիդայի երկրորդ մարդը, որին ընդհուպ մինչև 2003 թվականին բռնել էր Իրանը, որովհետև այդ ժամանակ եւս ցանկանում էին ինչպես Իրաքի գլխին սարքեցին այն ժամանակ, կարծես Իրաքը կապ ունի Սաուդական Արաբիայից ծնված ալ-Քաիդացիների հետ, որպեսզի Սաուդական Արաբիայի վրա մեղքը բարդելու փոխարեն գնան Իրաքի վրա սարքեն, եւ դա սարքեցին, եւ հատուկ օրենսդրական ակտ էլ անցկացրեց իրենց արդարադատության նախարարությունը, որը փոխանցվեց Պենտագոնին, բայց ամբողջ գործը սարքված էր իրենց արտգործնախարարության կողմից։ Ներկայացվեց, որ չգիտես ինչպես, այդ Ալ-Քաիդայի Բանդ Ֆարմիրավանյանի գաղափարակիցներից մեկը, քանի որ իբրև թե Իրաքի քաղաքացի է եղել, գնացին Իրաքը ոչնչացրեցին։ Երբ որ դա տեսավ Իրանը, ինքը մոնիտորինգի էր ենթարկում ոչ միայն Ալ-Քաիդայի, այլ նաև ԻԳԻԼ-ի եւ այլ ահաբեկչական կազմակերպությունների գործունեությունը իր յուրիսդիկցիայում, իր տերիտորիաներում եւ չի բռնում իրենց, բայց մոնիտորինգի է ենթարկում, որպեսզի ամբողջ ցանցը բացահայտի։
Երբ որ դա կատարվեց 2000 Իրաքի հետ կատարվեց այն ինչ որ կատարվեց 2003-ին Իրանի Իսլամական Հանրապետությունը անմիջապես բոլոր Ալ-Քաիդայի հետ կապ ունեցող գործիչներին Իրանի ողջ տարածքով մեկ բռնեց ու բանտարկեց եթե չեմ սխալվում թվով 15-ն էին կարող է սխալվեմ այստեղ բայց այդ թվով երկրորդը դրանց մեջ էր Այդ թվով երկրորդը բանտարկված էր, երբ որ 2015 թվականին Օբամայի վարչակազմը, դեմոկրատների վարչակազմը բանակցեց միջուկային համաձայնագիրը միջազգային Իրանի Իսլամական Հանրապետության հետ, ԵՄ-ի, Գերմանիայի, Ֆրանսիայի, Բրիտանիայի, Ռուսաստանի Դաշնության, Չինաստանի, ԱՄՆ-ի եւ Իրանի միջև, եւ որի կազմակերպման համաձայնագրի կազմակերպմանը համահունչ ապրիլ 30 2018 սկսվեց հայկական թավիշը, որովհետև Իրանը պետք է օղակի մեջ գտնվեր 2015-ին այդ համաձայնագիրը կնքելու որպես նաև նախապայման ԱՄՆ-ի պետդեպը եւ հետախուզական ծառայությունը որպես բարի ժեստ խնդրեց Իրանին ազատ արձակել այդ կենթանուն Պայմանով որ ոչ միտեղ չգնա եւ այն թաղամասը որտեղ բնակվում է Թեհրանի ամենալավ թաղամասը ամենաբարեկարգ թաղամասը Իրանի Իսլամական Հանրապետության հեղափոխության պահապանների կորպուսը իրականացնի մոնիտորինգ, որովհետև այդ ժամանակահատվածում Իրանի Իսլամական Հանրապետության հեղափոխության պահապանների կորպուսը համատեղ օպերացիաներ էր իրականացնում ամերիկյան եւ նաեւ արևմտյան եւ ռուսական զինուժի հետ Իրաքում եւ Սիրիայում ԻԳԻԼ-ի դեմ Եվ իսկապես 2015-ից ի վեր միջուկային համաձայնագիրը գործում էր այնպիսի մեխանիզմով, որով իսկապես որևէ առիթ չէր տրվում իրավիճակը տանելու դեպի ռազմականի կամ ռազմական գործողություններ սկսելու սցենարի անգամ թույլ չէր տալիս մոտենալ։ Եվ դա մաքսիմալ կերպով դուր չէր գալիս Նեթանյահուի վարչակազմի լծի տակ գտնվող Իսրայելին։ Ներկայումս Նեթանյահուն գտնվում է մեծ ճնշման տակ, վերընտրություններ նշանակի եւ իր ռեյտինգը ավելի ցածր է, ինչպես որ Նիկոլինը եւ հնարավոր է նայել չանցնի։ Եվ նա ուզում է օգտվել Տրամպի վրային ունեցած ազդեցությունից, որը միայն Փեսայի հետ նույն կլանին պատկանելը չի, այլ բանալն է այն փաստը, որ 436 միլիոն արտաքին պարտք ունեցող Տրամփ կորպորացիան այդ պարտքը կարող է միայն հոգալ որոշակի Նեթանյահուի եւ Էրդողանի շրջանակի հետ ասոցացված միլիարդատերերի միջոցով, եւ ուրեմն իրենք ցանկանում են ստեղծել այնպիսի իրավիճակ, որտեղ իրենք ստեղծում են նախապայման, որը անխուսափելի է դարձնում Իրանի դեմ ռազմական գործողությունները, ինչպես նաեւ լեգիտիմացնում է այդ գործողությունները եւ կոչվում է կանխարգելիչ պատերազմի close չգիտեմ այդ բառը եւ 1.5 շաբաթ առաջ Թեհրանում բանտարկել են ոչնչացրել է իսրայելյան հետախուզությունը այդ անձին Եվ հիմա այդ պատմությունը անընդհատ շաղախվում է ներկայացնելով որ Իրանի Իսլամական Հանրապետությունը թույլ է տվել որպեսի այս ահաբեկիչը ապրի առոք փարոք կյանք Թեհրանում Եվ դավեր դավի ԱՄՆ-ի դեմ, ԱՄՆ-ի զինուժի եւ դիվանագիտական անձնակազմի դեմ Իրաքի տարածքում, որովհետեւ Իրանը ունի իրաքյան շիիտների վրա որոշակի ազդեցություն բնականաբար է, որովհետեւ իրենց փրկեց իգիլական բնաջնջումից այն վակխանալիայից հետո, որը կոչվում է 2003-ին Քանդուք արաբ եղած 2003-ից ի վեր Քանդուք արաբ եղած եւ եղող Իրաք Եվ բնական է աշխարհը մոռացել է այս պատմությունը, երբ որ դու դնում ես այդ պատմությունը New York Times-ում կամ Washington Post-ում, երբ որ դու դա դնում ես Jerusalem Post-ում, ոչ ոք չի անդրադառնում, որ Օբամայի վարչակազմը իրեն խնդրեց, որ ինքը դուրս գա, որ իրեն դուրս հանեն, ու կատարվեց պայմանով, որ մոնիտորինգի տակ լինի։ Եվ Իրանի Իսլամական Հանրապետությունը այն ժամանակ էլ խեղդված օղակի մեջ էր, ինչպես որ հիմա, ինչպես ասում են, իրենց տրվել էր առաջարկ, որից իրենք չէին կարող հրաժարվել։ Եվ ինչ է ստացվում, ասում է Jerusalem Post-ում էլ, New York Times այդ պարբերականում էլ, որ որպեսի հնարավոր դառնար իսրայելյան հետախուզության ծառայության համար վերացնել այդ հրեշին, Ալ-Քաիդան, որը ամերիկացիների կյանքը խլեց այդ 9/11-ին եւ այլն, շատ արտարոց էր, որ Ադրբեջանը իր տարածքը տրամադրել էր Իսրայելյան հետախուզության ծառայությունների համար որոշակի լոգիստիկ գործողություններ իրականացնել, որով հնարավոր էր դարձել ներթափանցել Թեհրան եւ իրականացնել այդ գործողությունը։ Ու դա կպցնում են նաեւ Արցախի ներկայիս պատերազմական վիճակին,
որը Պուտինը բնութագրեց որպես ստատուս քվո ու ասաց, որ հիմա կպահենք ստատուս քվո, ու ես կողմ եմ դրան, հետո կասեմ ինչու։ Այնքանը ինչքանը որ մնացել է Հայաստանը պարտավոր է հիմա ճանաչել որպես Արցախի անկախ հանրապետություն, բայց այն որ ընդհանուր իրավիճակը նույն թուրք փորձագետները, ռազմագետները անվանում են no war no peace, այսինքն status quo, այսինքն պատերազմի առաջին փուլ, որը դեռևս պետք է ունենա իր շարունակությունը, ինչի համար եւ թուրքական իշխանությունը զորք է ուղարկում Իգդիր, համալրումները իրականացնում Նախիջևանում եւ ամենայն լրջությամբ պատրաստվում է հարձակումների եւ չի հեռանալու ՆԱՏՕ-ից եւ ինչպես եւ համադրում ենք դա ամենևին չհեռացող աֆղանստանյան եւ իրաքյան ամերիկյան ռազմական կոնտինգենտի հետ եւ համադրում ենք դա Վրաստանում համալրվելիք նոր ամերիկյան զինուժի հետ, մենք տեսնում ենք, որ մենք ունենք պատերազմի ճանապարհակարգ։ Այստեղ խոսք գնալ չի կարող, որևէ ինչ-որ այսպես խաղաղ, կառուցենք ճանապարհ, քաղաքացիական բեռնափոխադրումներ, բարի համակեցություն, մեր լավը ցանկացող, բարի դրացիության պատրաստ հարևանների հետ չկա որևէ նման բան։ Ես դեռ տեսնում եմ, որ իրենք փորձում են այս համադրությունը Ադրբեջանի տարածք տրամադրված իսրայելյան հատուկ ծառայություններին հանուն Իսրայելի ժողովրդի անվտանգության, որպեսի վերացվի Չար Բոբոդյադյա Ալ-Քաիդայի Իրանում, որը պլանավորում էր որոշակի գործողություններ Իրաքում գտնվող ամերիկյան կոնտինգենտի դեմ, ինչի հետևանքով էլ ԱՄՆ եւ ՆԱՏՕ-ն փոշմանել են եւ չեն ցանկանում այլևս որպեսի ամերիկյան ռազմական կոնտինգենտը որևէ կերպով նվազեցվի ոչ միայն Իրաքում, այլ նաեւ Աֆղանստանում եւ պետք է նաեւ համալրվի Վրաստանում եւ դրա համար պետք է ներկայացնեն, որ Թուրքիան եւ Ռուսաստանի Դաշնությունը հավասարաչափ վտանգներ են։ Այս լինիան ինֆոպատերազմի դաշտում պետք է մատուցվի, հա Թուրքիա, Ռուսաստան հավասարազոր չարիք պետք է ներկայացվի եվրոմիութենական քաղաքացիների դաշտում, որտեղ իրենք են նատոյական այդ գործողությունները հովանավորելու, ֆինանսավորելու, ինչ վերաբերում է արաբական աշխարհին, որը այսպես հապճեպ տեմպերով իրականացնում է նոր խաղաղության համաձայնագրեր Իսրայելի հետ ի պատրաստումն պատերազմի նախ եւ առաջ Իրանի դեմ, այնտեղ էլ եւս Թուրքիային եւ Իրանին ներկայացնում որպես հավասարաչափ չարիք ինֆոպատերազմի դաշտում, եւ ինչ է ստացվում, որ Թուրքիան ընկնում է ինֆոպատերազմի դաշտում երկու տեսլականով էլ թե արաբական աշխարհի մերձավոր արևելքի եւ թե Եվրոմիության աշխարհի տեսանկյունից որպես Բոբոդյադյա, ու այդ Բոբոդյադյայի գլխին դրած այդ գեղեցիկ եվրոպական գիլյոտինը եւ մերձավոր արևելյան կախաղանը այնպիսի օղակ է, որը Էրդողանին ստիպում է գործել այնպիսի սցենարով, որը մաքսիմալ ձեռնտու է ՆԱՏՕ-ի համար, եթե ոչ այդ օղակը կսեղմվի։ Այդ օղակը միևնույն է սեղմվելու է։ Բայց ներկայումս դա կսեղմի միայն Էրդողանի վզի շուրջ, այսինքն իրենք ցանկանում են ագրեսոր, միլիտարիստ, պատրիարքալ Թուրքիա, որը պանթուրանիզմը վերցրած եւ դրոշակ սարքած, պատրաստվում է Արցախից եւ Հայաստանից խլած հողերով եւ հայերին բնաջնջելով հասնել Կենտրոնական Ասիա, այնտեղից հասնել Չինաստան եւ մեծ գլխացավանք դառնալ Չինաստանի եւ Ռուսաստանի Դաշնության եւ Իրանի Իսլամական Հանրապետության համար։ Այսպիսին է գեոքաղաքական իրողությունը տարածաշրջանում, այսպիսին է ներկայիս ուժերի վերաբաշխումը։ Այն չի փոխվելու, նույնիսկ եթե դեմոկրատները գան։ Եվ դեմոկրատներին 6 ամիս չի պահանջվելու, որպեսզի իրենք որոշեն, հարվածեն, չհարվածեն, գնան պատերազմի չգնան, ոչ ոք այդ միջուկային համաձայնագիրը արևմտյան բլոկից չի պատրաստվում կրկին դարձնել օրակարգային եւ աշխատունակ, ինչը կարդինալ տարբերվում է Ռուսաստանի Դաշնության, Չինաստանի եւ Իրանի Իսլամական Հանրապետության տակտիկայից ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի շրջանակներում։ Իրենք չեն դիմում որևէ ռազմական գործողությունների լայնածավալ այդպիսի գործողությունների սցենարի, քանի որ իրենք ցանկանում են պարտադրել ԱՄՆ-ին վերադառնալ այդ միջուկային համաձայնագրի շրջանակներ։ Որովհետև եթե իրենք գնան այդ քայլի, իրենք ապացուցած կլինեն Ամերիկայի այն դիտանկյունը, որտեղ ամերիկյան եւ արևմտյան ամբողջ ինֆոդաշտը այդ ուղղությամբ է աշխատում, որ Ռուսաստանի Դաշնությունն էլ, Չինաստանն էլ, Իրանի Իսլամական Հանրապետությունն են ամբողջովին թքած ունեն միջազգային իրավունքի ամբողջ նորմատիվ համակարգի վրա, իրենք ցանկանում են դա ոչնչացնել եւ ուրեմն իրենք ագրեսոր պետություններ են եւ սկսվում է այդ մեծ պատերազմը։ Բոլորը գիտեն, որ կսկսի այդ պատերազմը, բայց Ռուսաստանի Դաշնության, Չինաստանի եւ Իրանի համար շատ կարեւոր է եւ նաեւ մինչեւ 2018 թվականի ամբողջ հայոց դիվանագիտությունը Արցախի խնդրումն եւս կարեւորում էր, որ այո, պատերազմը անխուսափելի է, բայց դիրքավորումը նախապատերազմյան շրջանի պետք է այնպեսին լինի, որ պատերազմը սկսելու լեգիտիմ հիմքը
Մյուս կողմը տվեց, ոչ թե ես։ Ահա սա է այսօրվա քաշքշուկը։ Դրա համար մենք ունենք այս ինֆորմացիոն պատերազմները, մենք ինֆորմացիոն դաշտի պատերազմները, հիբրիդային պատերազմները, տնտեսական սանկցիոն քաղաքականության պատերազմները, դավանաբանական արժեհամակարգային պատերազմները։ Երկու այս մեծ ուժերը, որ պիտի բախվեն, իրենք հիմա խաղում են այն դաշտում, թե ով առաջինը կլինի այն նորմատիվը խախտողը, որից հետո սկսվում է պատերազմը։ Եվ ցավոք սրտի նույն Ռուսաստանի Դաշնությունը, մեր դաշնակից պետությունը հուշում է իր բոլոր միջոցներով, որ ձեր կոկոլը, ձեր անասունը, որը համագործակցել է թուրքերի հետ եւ ուրեմն ՆԱՏՕ-ի հետ, ամեն ինչ արել է, որպեսի այդ նորմատիվը, որը խախտվել է, որի պատճառով սկսվել է պատերազմը, նա լինի Հայաստանի պատճառով։ Դրա համար կապիտուլյանտը մենք ենք։ Եվ իրանք վարել են պարտվողական պատերազմ, преднамеренно պարտվողական պատերազմ, խուճուճի ամբողջ ներգրավվածությունը, կոկոլի ապուշությունները։ Իրանք վաղուց վաճառած են եղել։ Երբ որ դուք ինձ ասում եք, ան, բայց ոնց կարան իրանք տեսնեն, ոնց են դատարկվում մեր գյուղերը, ինչ է կատարվում մեր տղաների հետ, ոնց կարող են մեր սնարյադները չկրակել։ Ինչ է նշանակում Իսկանդեր, որը կրակել է Շուշիին։ Դա նշանակում է բրիտանա-թուրքական հետախուզության ծառայությունների շնորհիվ նախագծված հմուտ օպերացիա, որի մանրամասներին Թավշյա իշխանությունը նախապես ոչ միայն ծանոթ է եղել, ոչ միայն համաձայնությունը տվել է եւ ստացել է որոշակի կանխավճար, այլ նաեւ իրենք հոգեբանորեն, ինֆորմացիոն առումով իրենք պատրաստված են եղել դրան, իրենք արդեն հանձնել են։ Այսինքն այն նկարը, որ մենք տեսանք, թրջած մկան պես Նիկոլ, որը դուրս է գալիս այդ Դավոսում էր, չէ՞, Ալիևի հետ ինչ որ քննարկումներից հետո, ու սենց նստած է, այն որ սենց մեռածը թաղած չի ռոժով, բասկաթոռի մեջ, ու ես բազում փորձագետներ ասում են, որ սա լեզվային մարմնի լեզու է, որը ցույց է տալիս, որ սա պարտվել է, սա ինչ որ բան է խոստացել, սա ինչ որ բանի է համաձայնվել, չէ՞։ Կամ երբ որ խուճուճը ընտրվելուց հետո իր մարդու գնում է, չէ, իրանց Թավշյա անասունություններից հետո գնում է Տրիտյեկովկա թանգարան, որի տնօրենուհին Մեհրիբանի Քիփն է, Ունդեղ ասում է, ես եկել եմ, ասեմ, որ ոբշե մենք խաղաղություն ենք ուզում, թքած թե տղեկը ինչի համար են մեռել, նույն վախկոտներն են ոնց որ թուրք զինվորները, կարևոր չի ով է սկսել պատերազմը, կարևոր չի ոնց է, ոբշե զրոկետ։ Մենք ասում էինք, որ սա արդեն կայացած գործարք է, որ մենք պետք է իրենց քննենք, որ մենք պետք է ցույցեր անենք, որ ողջ ընդդիմությունը պետք է միավորվի, պետք է պահանջի ինչի է այս վիճակը, ինչի ես դու այսպես խոսում, որովհետև մյուս հասարակություններում, առողջ հասարակություններում անմիջապես այս նշանների հիման վրա մեծ հարցեր են բարձրացնում, ցույցեր են անում, փողոցներ են փակում եւ գորգռում են, չեն սպասում, որ բանը գա հասնի, հա, թուրքը գա խփի Կիպրոսին, նոր մտածենք ոնց ենք պաշտպանվում։ Մի անգամ արդեն 74 թվին դա թույլ են տվել, մենք էլ 94 թվին ենք թույլ տվել։ Ուրեմն պետք չէ այս քայլերին դիմաց լինենք։ Իրանք ուրեմն արդեն իսկ գվաճառել են եւ հոգեբանորեն պատրաստ են հեսա։ Ինքը արդեն ծախել պրծել է։ Դրա համար է խնդում։ Ինքը խնդում էր այդ ստորագրման օրը, որովհետև ինքը արդեն համաձայնությունը տվել էր, իրենք ամբողջ ջանքը այնպես էին վատնել, որ այդ գեներալական բունկերում որևէ ճիշտ գեներալներ չհայտնվեն, Լևոն Մնացականյան, Արշավիր Ղարամյան, Վիտալի Բալասանյան, Սամվել Կարապետյան, հա? Այլ դավաճանած, Արցախը դավաճանած Սյամոն ընկնի, ու բիզնեսմեն, ու չգիտեմ իրա հանքերով, ու չգիտեմ իրա գեղցի ճաշակներով Արայք Հարությունյանը լինի, ու չգիտես ինչի իրանց հավատացող ջալալը լինի բանից բեխաբար, որովհետև իրանք արդեն ծախել պրծել էին, ու ինքը գտնվում էր այն ճնշման տակ, թե կհաջողվի իրակնգան ու այդ Սորոսը զավրիկներին իրականացնել այս օպերացիան, ջախջախել մեր բանակը, ասել, որ բանակը պարտվեց, ոչ թե Նիկոլը ծախեց ու Նիկոլի կնիկը ծախեց, այլ մեր բանակը, մեր կամավորները, ու դրա համար է, որ այսպես Սիմեոն Բաղդասարովը հրաշալի գրել է, ամենաճիշտ կետն ենք, որովհետև Մովսես Հակոբյանի հայտարարության մեջ, գեներալ Մովսես Հակոբյանի հայտարարության մեջ, ելույթի մեջ այնքան բաները նշված, բայց Բաղդասարովը այն ինչ որ շեշտել է, ամենաճիշտն է, որտեղ ասում է, ознакомившись с пресс-конференцией генерал-полковника Мовсеса Акопяна, я пришел в ужас. Бывший руководитель военно-контрольной службы Минобороны Армении откровенно рассказал о войне и хаосе, который учинил премьер-министр.
На третий день войны верховный главнокомандующий Пашинян приказал остановить доукомплектование воинских частей резервистами. Ни один корпус не был задействован в этой войне. Пашинян предательски бросил армию обороны Нагорного Карабаха и добровольческие отряды на произвол судьбы. Россия вела себя как поистине дружественное государство и поставляла такое оружие, о котором в Армении даже не могли мечтать. Нам пора подумать и найти достойного кандидата, олицетворяющего исконное желание армянского народа быть с Россией. Դու չթողնես քո բանակը կռվի։ Դու ամեն կերպ խաթարես իր գործունեությունը, որովհետև դու արդեն այդ քո հայտարարությունը Արցախը Հայաստանը եւ վերջ այդ կապիկ շոն Մյունխենում, որովհետև Մյունխենում երբ որ դու հաղթող պետություն որտեղ քեզ Սանկտ Պետերբուրգի Վիեննայի պայմանավորվածություններից հետո ընդամենը մնում է նստել եւ սպասել եւ շարունակել քո պլանավորված գործողություններ, ինչպես ներկայացնում էր Մովսես Հակոբյանը, քո ռազմական ինժեներատեխնիկական համալրման, զինատեսակների համալրման, քո քարոզչության, չէ, քո բանակի հոգեբանական պատրաստության առումով դու պետք է շարունակես այն նույն տակտիկան, որի պայմաններում Ալիևը դեռ շարունակում է թակել Եվրոպայի դռները, չի կարողանում որևէ կերպ ռազմավարական սերտաճում ունենալ որևէ կառավարական գերատեսչության հետ Թուրքիայում, այսինքն Անկարա Բաքու է սերտաճում արտգործ նախարարությունների, պաշտպանության նախարարությունների, անվտանգության ծառայությունների մակարդակներով չի իրականանում, ինքը մենակ է մնում, նույնիսկ եթե փորձում է օգտվել թուրքական լոբիի հնարավորություններից Եվրոպայում եւ այլն, ինքը չի կարողանում նշանակետի խփել, որովհետեւ իրենք համակարգված եւ ներդաշնակ քաղաքականություն չունեն այս երկուսի միջև։ Ինքը պարտադրված է լինում թակել դռներ, հատկապես ԵԱԿ համանախագահողներին եւ ասել, որ ինձ պարտադրում են ճանաչել Արցախի հանրապետության անկախությունը։ Ինձ պարտադրում են, ես չեմ կարող։ Դու դա պետք է աներ, բայց իրանք դա չեն անում։ Խուճուճն ու իր ամուսինը շարունակաբար շնորհում են բանակցային գործընթացում հսկայական նվերներ։ Նախ իրենք հարցականի տակ են դնում ապրիլյանի հաղթանակը, победители не судят вообще, իրանք судилище են սարքում բոլոր գեներալներին, Ռոբերտ Քոչարյանին, մյուս Արցախի ղեկավարներին, անընդհատ դատավարության շոուներ կազմակերպելով, որակազրկում են բանակը, հեռացնում են գեներալ գնդապետների, իրենց սարքում են չգիտեմ ինչ, բանակը բերում նվազեցնում են կլուբնիկ Մայկա Տորոսիկի մակարդակի, առանց հրթիռներ ունենալու ինքնաթիռներ են առնում, խարխլված զենքեր են բերում, դիսկրեդիտացիայի են բոլորիս ենթարկում, դրան գումարվում է իրանց այս քարոզչությունը իբրև թե նախապատրաստել խաղաղության, դեղին ծաղիկներ, փամփուշտի զարդեր, սպիտակ շորեր, գանդի արձան, Տիգրան Ավինյանը գնա ինչ-որ դեմոկրատիայի մասին, ռազմական ակադեմիա ինչ-որ ապուժ լեկցիա կարդա, այս ամեն ինչի կուլմինացիան ինչ է նշանակում, որ դու այլևս հաղթող կողմ չես, այդ քո հաղթող կողմի իրավունքները դու իջեցնում ես, դրա հետ զուգահեռ իջեցնում ես Արցախի հանրապետության, դե ֆակտո հանրապետության սուբյեկտայնությունը, դու տեղ ես տալիս աղքի մակարդակով Ղարաբաղի ադրբեջանական համայնք հասկացությանը, դու ունենում ես զորիկ, որը բանակցում է այնպես, որ ստեղծվում է Ղարաբաղի ընտրյալ ներկայացուցիչ ֆորմուլան, որի հիման վրա ադրբեջանական մեջլիսում ընտրություններ են կատարվում եւ մեջլիսում աթոռ է ձեռք բերում Ղարաբաղի ադրբեջանական համայնքի այսպես կոչված ներկայացուցիչ, դրանով դու նվազեցնում ես քո սուբյեկտայնությունը Արցախի հանրապետության, դա նշանակում է դու մարզ ես, Ադրբեջանի մարզ ես։ Եվ դրա կուլմինացիան դառնում է Մյունխենի անվտանգության կոնֆերանսը, որտեղ դու փոխարենը քո հաղթածի պահվածքով առաջ տանելու այդ թեզը, որ ես ապրիլյան Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածություն, ամբողջ առաջնագիծը տեղորոշել, մոնիտորինգի ողջ մեխանիզմները դնել, այսքան միջոցներով, այսպիսի պայմաններում ապահովել անվտանգությունը այնտեղ բնակվող խաղաղ բնակչի, թույլ չտալ ուժի գործադրում, թույլ չտալ ազգերի ինքնորոշման իրավունքի որպես հիմնարար սկզբունք, բանակցային գործընթացից դուրս մղում։ Դու դրա փոխարեն ինքդ իջնում ես պարտված թշնամու մակարդակին եւ համաձայնում ես ունենալ թոք շոու։
դու համաձայնում ես նստել իրապես բռնապետ ղեկավարի հետ հավասար, երբ որ քո երկիրը բռնապետություն երբեք չի եղել, իրապես ազգային փոքրամասնությունները ճնշած վերացրած բռնապետի հետ, նստել հավասարը հավասարի հետ զրույցի, պարտվածը եւ հաղթածը, տեսեք, հա? Այնտեղ նստած լինի իր կինը, կլանը ամբողջովին թուրքական բիզնես էլիտայի հետ միասին ոչնչացնում է հայոց ժառանգության բոլոր արժեքները մերձավոր արևելքում, ուղղակի փաստագրված։ ՅՈՒՆԵՍԿՕ-ին ոչնչացնում է հայոց մշակույթի ժառանգության բոլոր հուշարձանները, դրանք ներկայացնելով ադրբեջանական կամ ալբանական, դու թույլ ես տալիս, որ այդ կինը, այդ կնոջ կողքը նստած այդ երկրի արտգործնախարարը մատով քո վրա ցույց տան ու խնդան քո վրա։ Այդ ժամանակ ինքը արդեն ծախել էր։ Այդ ժամանակ արդեն դուք ձեր պններով, ձեր գեներալ գնդապետներով, ձեր յանմթե զորիկը, որը հրաժարական է իբր թե տալի վախում ագրի ճշմարտությունը, այդտեղ դուք բոլորդ այդ գործարքին մասնակից եք արդեն։ Դուք արդեն այդ կետի պահից ի վեր վաճառել եք եւ Հայաստանը եւ Արցախը, որովհետեւ խոսել Արցախից ընդ որում եղածը ոչ թե փողզիջում է, այլ պարտվողական օրակարգով ամբողջական կապիտուլյացիա եւ կապիտուլյացիայի գնումը Հայաստանը։ Եվ արդեն ունենք հաղթած պետություն, հաղթած թշնամի, որը մեզ 50 միլիարդ դոլարի հաշիվ է ներկայացնում եւ արդեն իսկ ապականում է մեր պատմական հիշողությունը եւ այս ամբողջ կապիտուլյացիայի գործընթացը, եթե մենք այս կապիկներին չհեռացնենք եւ իրանք 6 ամիս մնան, ինքը կլեգիտիմացվի, կսկսվի վերանայումը մեր պատմության, մեր ժառանգության, մեր լինելիության, որը կդառնա այն նախադեպային, փաստաթղթային մեծ պաշարը, որը կհայտնվի Լոզանի համաձայնագիրը 2023-ին միջազգային հանրությանը վերանայելու պարտադրող Թուրքիայի սեղանին, եւ նա դա կբացի եւ կասի չկա հայկական եկեղեցի, չկա հայ եկեղեցու որպես հայոց պետականության պահպանման կառույց եւ պատմություն, չկա հայկական մշակույթի կոթողներ եւ ժառանգություն, այս ամենը ալբանական է, ագրեսոր կողմը Հայաստանն է, ճիշտ այնպես, ինչպես այսօր հայկական կողմը ագրեսիայի ենթարկեց անմեղ ադրբեջանցիներին, մեկ դար առաջ նույն կերպ նրանք ենթարկում էին ագրեսիայի թուրք խաղաղ ազգաբնակչությանը, այնպես, որ այդ թուրքը չուներ այլ ճանապարհ, բացի այդ հային բնաջնջելուց եւ տեղահան անելուց։ Եվ այդ չար դաշնակցությունը, եւ այդ չար ֆիդայիները, եւ այդ չար զինված ուժերը, դավադիր կերպով համագործակցելով չար ռուսական իշխանությունների եւ բանակի հետ, չար ֆրանսիական իշխանությունների եւ բանակի հետ, ոչնչացնում էին լավագույն թուրքական սուննիտական մշակույթը, բնաջնջում էին մեզ, եւ ուրեմն մենք չենք ցեղասպանը, նրանք են ցեղասպանը, եւ ուրեմն նրանցը չէ այս հողը, մերն է այս հողը, դուք հասկանում եք ինչ է նշանակում կապիտուլյացիա եւ ինչպիսին է սրա մասշտաբը։ Որովհետև թուրքը իրականացնում է իր ծրագրավորած քաղաքականությունը, իր համար ցեղասպանություն հերքելը ոչ թե զուտ բառախաղ է, ինչպես որ ԱՄՆ-ի դեպքում, երբ որ խոսում են մեր ցեղասպանության ճանաչումից որպես զուտ բառախաղ, իսկ Բրիտանիան ամենևին չի ճանաչում, մոտ անգամ չի գալիս այդ խնդրին, եւ ուրեմն նման երկրին ծախված նախկին դեսպանը ինքը ի սկզբանե դավաճան է ու կապ չունի, ինքը Լևոնի օրոք է դեսպան նշանակվել, Քոչարյանի օրոք ինչ որ շնորհներ է ստացել, Սերժ Սարգսյանի օրոք արդեն արևմուտքի կողմից պարտադրվել է, որպեսի նա լինի մեզ նախագահ, որովհետև ամբողջականացվել էր իր վերբով կան։ Ուրեմն նա ազգի դավաճան է, որը դեռևս ունի ինչ որ
ընտրված ինչ որ լեգիտիմություն ունի ինքը իմ երկրում, որին ինքը տարել է պարտվողական պատերազմի եւ մատնության մեծ շնոր մատուցելով այն երկրին, որի կողմից վերբովկա է եղել եւ ում հատուկ ծառայությունների տնօրենության կոորդինացիայի է ենթակա ինքը եւ Էրդողանը։ Միևնույն ժամանակ, այսինքն իմ բանակը գնացել է, իմ զինվորին, կամավորականը գնացել է պատերազմի, ամբողջովին դավադրողական, արդեն իսկ թիկունքը մատնած, քաղաքական իշխանության օրոք։ Եվ այս դեպքում չեն կարող ասել Իսրայելը արեց, այսինչ արեց, այնինչ արեց, որովհետև բոլոր պետությունները, երբ որ ունեն իրենց հատուկ ծառայությունները եւ հասկանում են ինչպես է այդ ցանցը հյուսվել, եւ հյուսվել է առնվազն դեռևս 90-ականների սկզբից, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը հանդիպել է Գորշգայլերի հետ։ Սկսվել է այն պահից, երբ որ Սիրիահայ գաղթականի, Սիրիայի համայնքի կողմից քշված, դավաճան հայտարարված, խարանված կերպարի զավակը, ծնունդը, առնետը դուրս է եկել մատենադարանից եւ ինչ քաղաքական գործընթացների մեջ է ներգրավվել, այդ պահից է սկսվել։ Մենք չունենք իրար մեղադրելու։ Չկա նախկին ու ներկա։ Կան հող հանձնողներ եւ հայկական հարցից հրաժարվողներ եւ կան հայկական հարցը ազգանվեր կերպով պահողներ։ Կան տրոյական ձիու ցուցարարներ 2.5 տարի առաջ, ովքեր փողոց են փակում եւ հայ քրիստոնյա վարորդը բռնապետ հանրապետական մեքենայով չի քշում իրենց վրա, այլ իջնում է մեքենայից եւ իրենց է սկսում է զրուցել եւ կա տրոյական ձիու թավշյա դավաճանական դեղահաբերկուլ տված, Նիկոլա Պաշտ, ոսկե հորթապաշտ, Բաբելոնի աշտարակաշինարար մոխրագույն զանգված, որը այսօր իր հայրենիքի հողը, իր տունը, իր ջուրը հետ պահանջող աղջնակի վրա մեքենա է քշում։ Այն ցույցը օքեյ է բրիտանական դեսպանատան կողմից, այս ցույցը օքեյ չէ։ Եվ սա հասկանում եք այնպիսի գեոքաղաքական իրողություն է, որի պայմաններում մեծ մերձավոր արևելքը ապրում է առնվազն 40-ականներից ի վեր։ Մենք համեմատաբար ավելի պաշտպանված ենք եղել, որովհետև ԽՍՀՄ-ի կազմում լինելով, փաստորեն ԽՍՀՄ հսկայական արտաքին հարաբերությունների պետապարատը պաշտպանության համակարգի ռազմական արտաքին հետախուզության, առհասարակ արտաքին հետախուզության քաղաքացիական ծառայությունները հայկական հարցը համադրելով ընդհանուր ԽՍՀՄ-ի գաղափարաբանական ինչ որ առաջընթացի հետ մեզ պաշտպանել են այս վտանգներից։ Մենք պատրաստ չենք եղել այս աստիճան դավաճանությանը, բայց եթե դուք սիրիացուն հարցնեք, լիբանանցուն հարցնեք, Իրանի քաղաքացուն հարցնեք, իրաքցուն հարցնեք, հորդանանցուն հարցնեք, թե ինչպիսին է գեոքաղաքական իրողությունը, ինչպիսին կարող է լինել դավաճանության մասշտաբը, նա առանց վարանման ձեզ այնպես դա կբացատրի, որ ձեր ոչ մի թվարկած AUA-ի դասագրքեր եւ մնացած ձեր ամերիկյան ինչ-որ եվրոպական համալսարանների դասագրքեր երբևէ այդպիսի դավաճանության մասշտաբ ձեզ փոխանցած չեն լինի։ Դուք պետք է շատ հղկված մասնագետ լինեք միջազգային տնտեսագիտության, ռազմագիտության, գեոքաղաքական վերլուծաբանության ոլորտներում, որպեսզի հասկանաք իրերի դրությունը այս տարածաշրջանում եւ ինչու է իմенно այս տարածաշրջանում եռում այս ամենը։ Եվ եթե դու ունես շահագրգռվածություն քո պետության ամբողջականությունը պաշտպանելու, եւ դու ընդամենը 3 միլիոն ես եւ քեզ սպառնում է 80 միլիոնանոց Թուրքիա, եւ չգիտեմ քանի միլիոնանոց Կենտրոնական Ասիա, որը հիմա շուտով Իրան են միանալու եւ որևէ քրիստոնեական ազգի, որը ունի հողային պահանջատիրություն, պրինցիպե չեն ցանկանում են գոյություն ունենալ։ Դու քո 3 միլիոնով, որ առավոտից իրիկուն գոռում ես ինչքան խելացի ազգ ես, հին ազգ ես, քրիստոնյա ազգ ես, SSN է շախմատ ես խաղում, ամփշամարտ ես խաղում, սուսերամարտ ես խաղում, այն ես խաղում եւ այլն եւ այլն։ Դու պարտավորված ես, պարզապես պարտավորված ես նստելու եւ այս խրթինագույն հանգույցը հասկանալու եւ դա հանձնելու այնպիսի ԱԱԾ-ի եւ այնպիսի պաշտպանության նախարարության եւ այնպիսի արտգործնախարարության ձեռքը, որը սուրբ սրբոցի պես պետք է պաշտպանի քո սահմանների ամբողջականության սկզբունքը, չէ՞ որ սա ռեբուս չի։ Չարմեն Սարգսյան, սա քվանտային ֆիզիկա չի, չէ՞ կյանք։ Է շատ պարզ հասարակարգա, չէ՞։
որը դու ալամ աշխարհ ֆրած զվռնած Բիլդերբերգում չգիտեմ ում յուբկեքի փեշերը պաչած կենթանի որպես ու տարին 3-4 անգամ շոտլանդական յուբկա հագնող գուլպակ հաշող վրան փուսկուլները թագուհու տված որ գնաց քեզ մասոնը զգաս 2 րոպեով այդ անասունությունները տեսած մարդ որպես դու չես խնդացել իրանց վրա ես տեսա խնդացել եմ ասում եմ ինչքան պետքա իրանք չունենան բնատուր աստվածատուր պետականության ու ազգային ինքնություն չունեն աստվածաշնոր արժեհամակարգ չունեն որ պետք է այսենց իմիտացիայի ռիտուալային ծեսերով ու չգիտեմ ինչերով անցնեն որպեսի պետություն ստեղծեն ու գոռան աստուն ասեն ես էլ եմ ստեղ ես էլ եմ ինչ որը տենց ինձնից եսի ինչ ներկայացնող ազգ աստված ասի մի հատ լենկոմ գնա Արարատ կա հին բաբելոնացիներ, հայեր, Արմեշուպրիա, Նաիրի, հույներ, չգիտեմ պարսիկներ, վեդայական հնդիկներ, չգիտեմ չինական, ես ինչ ասարակա, տեաչում արա, ես ինչ եք խոսում արա, այն են եղան մատ, հա, ես կմբոստանամ, ես իրանցը կվերցնեմ իմը կսարքեմ, ոնց որ սատան են էլի, ես կմբոստանամ իմը կստեղծեմ, ես դրախտ կստեղծեմ, ոնց ստեղծում դժող կստացվում, Քո ներսի արցախցին, ձյաձյա ջան, ինչքան մլիարդ սիրես ու եսի ինչ։ Չի զարմացել ես գիտրի հակասների կողքից ինչ գործ ունեմ։ Ես հասկանում որ դու Էլթոն Ջոն Հայաստան բերած կերպար ես, այդ ոնց ասեմ, տես, այդ նույն ժամանակ որ դու դարձար նախագահ, յանամ թե այս անասունն է վարչապետ դարձրին։ Այդ նույն ժամանակ Նետանյահուն ընտրվել էր վարչապետ։ Մեր երկրում քոպես անասունը ու այս սորոսազավրիկ ու չգիտեմ ինչ անասունները ժողովրդի ուղեղը լվացել են, ասում են դե սրանք հներ են, հոգնել ենք նույն պատկերը տեսնելուց, իրականում իրանք Արցախն են ուզում, Հայաստանն է հետը, դու դա գիտեիր։ Բայց ժողովրդի ուղեղը տենց լվացել են։ Ասում են հինա, շատ է իշխում հինա։ Այդ նույն ժամանակ Թրամփը շնորհակալական բացիկ էր հղել Նետանյահուին, շնորհավորելով, որ Իսրայելի պատմության ընթացքում ինքը ամենաերկար իշխած վարչապետն է։ 96 թվականից ի վեր անընդհատ վերադառնալ իշխանության, կատունա 9 կյանքերով, ոնց գցում ես ոտերի վրա է ֆռում, ընկնում։ Տես, դու Նետանյահուին իմացող մարդ ես Արմեն Սարգսյան, դու գիտես, չէ՞։ Հիմա Իսրայելը, որ տարածաշրջանային նույն խնդիրները ունի ինչպես որ Հայաստանը, ինչու է ցնծում, որ կարողանում է աթոռի վրա պահել մարդու, որը ամենաշատ թվով պաղեստինցիները ոչնչացրել, ամենաճղճն գործողություններն է իրականացրել։ Իսրայելի ապօրինի միջուկային զենքի արսենալը սև շուկայում, սև ճանապարհներով, այն ինչը որ դու Հայաստանում կոռուպցիա ես անվանում Իմ համար դա կոռուպցիա չի, եթե սև շուկայի միջոցով, սև բյուջեով դու կարաս անեն զենքեր ունենաս, որ ոչ մեկ չգիտի, ինչը որ կատարում է թե Բրիտանիան, թե Ամերիկայի Միացյալ Նահանգները, թե Իսրայելը, առավել ևս ցեղասպանության վտանգի տակ գտնվող երկիր ոնց որ ես, ուրեմն ցկել եմ ես քո լեգիտիմ իմանանք, որ փամփուշտը որտեղից է եկել, բնեն պետք է լրիվ սեն զեկուցի ՆԱՏՕ-ին, բանը, տենց պետք է ժպիտով խոսատոնոյան է, սյանեն գրողոսև ջանդամ Ինչ պետք չի, ալիգարխատը պետք է ունենա ոնց որ Իսրայելը ունի, Լատինական Ամերիկայից բռնցրած մինչև Չինաստանով, Հնդկաստանով ինչ եզի հայվանություն ասես չեն անում, ասել եմ երկրում ոչ մի կրիմինալ, ոչ մի մաֆիա, չգիտեմ ինչ բաներ չանեք, ձեր ալիգարխեն տարեք ուրիշ գեղեր ցեղեր, տարեկը դե, ընդից ինչ փող ուզում եք սարքեք, կոկնեմ լվակ, Մոսադը ձեզ կոկնի, Ցախալը ձեզ կոկնի, լվակ այդ փողերը, որտեղ ուզում ալնի, այդ փողերը կգա երկիր, ես միջուկային զենք կառնեմ, անեց, որ միջազգային միջուկային էներգիայի գերատեսչությունը չկարողանա կոնտրոլ, վերահսկողություն իրականացնի այդ զենքերի արսենալի վրա։ Դա որ քո խուճուճը գալի ասում է ես ուզում եմ լեգիտիմ բանակ, սորս զբաղվում է քո բանակով, քո Լարիսան խոսում է քո բանակի մասին, դու պետք է այսինքն ինչ անեմ, իրանց պետք է ուղարկես Իսրայելը բանդ։ Ատենց եզությունները անելու համար։ Մի անգամ Իսրայելի պատմության մեջ եղել է մի հատ շպիոն, որը տվել է միջուկային արսենալի մասին դատա ռուսական իշխանությանը, իր տեսակի համար Իսրայելում հատուկ բանդ կա։ Մենք պետք է այդ հատուկ որակի բանտերից ունենանք ձեր նման անասունների համար։ Արմեն Սարգսյան, հիմա լսի, Տրամփը երբ որ открытքեն ուղարկում է Նետանյահուին, ասում է որպես ամենաերկար իշխած վարչապետ Իսրայելի պատմության մեջ մեռնեմ արաբ սպանաշ ջանիդ, դու ես ընտրվում, հա, դու կտայենց հլը նկարվում եք, բան սելֆիներ եք ան, ժպիտների եզեր, բան, տենց ապուշությունների մեջ եք,
Երկու երկրում էլ Բրիտանիայի համար ինչն է կարևոր, չէ՞, ինչն է նշանակում։ Գալիս է ինչ որ մեկին է ուղարկում այդ երկիր, որ գալիս է շնորհավորելու նոր ընտրվածներին։ Այ այն ժամանակ, երբ որ դու Էլտոն Ջոնին բերում ես իմ Հայաստան, որը բնաջնջման վտանգի տակ է, այդ նույն օրը Թել Ավիվը գալիս Մեծ Բրիտանիայից, դες Հայաստանը ուղարկում Մեծ Բրիտանիան Էլտոն Ջոնին, Իսրայելը ուղարկում Բրիտանիայի զինված ուժերի գենշտաբի պետին, գեներալ, որը գալիս է եւ շնորհավորում է Նետանյահուին եւ հանդիպում է զինված ուժերի գենշտաբի հետ։ Ես այդտեղից հասկանում եմ, որ նա շփեսին կասպյատա։ Որտեվ ես դյադյա ջան, այդ նույն օրինաչափությունները հասկանում եմ ոնց որ դու, պրոստե ես Հայաստանի տեսանկյունից եմ դրանք վերլուծում, իսկ դու չէ Հայաստանի։ Դու գիտես ինչ սիմվոլ է ներկայացնում, թե ում է Բրիտանիան ամենառաջինը ուղարկում ինչ-որ երկիր ընտրություններից կամ կոպես եզի հայվանի նշանակումից հետո։ Բա այդ անասունները հետո սկսում են պլանավորել ոնց ոչնչացնել մեզ։ Իսկ դու սկսում ես պլանավորել եւ իրականացնել ոնց օգնես իրանց, որ մեզ ավելի հեշտ ոչնչացնեն։ Ու ես սկսում եմ գոռալով, լացելով, հայկական երգերով, չգիտեմ ինչով լայվեր անել, որովհետև ես գիտեմ այս հեքիաթը ոնց է պրծնում։ Ես գիտեմ ոնց է Պաղեստինցի ժողովուրդը միամիտ ձևով ընդունել, շոր տվել, տուն տվել, տեղ տվել, ճաշ տվել հրեա փախստականներին, ովքեր հետո 700,000 պաղեստինցի տարագիր ու ցեղասպան են արել ու Պաղեստինը այսօր ապրում է 6 տարեկան երեխեն քար վերցնում է խփում է մինչև ատամները զինված իսրայելցի զինվորի վրա ու այդ 6 տարեկանի համար Իսրայելում բանտ կա ու դու ինձ ասում ես ես այդ երկրի հետ ունենամ ուղակի դիվանագիտական կապեր որ այդ երկիրը երբ որ քո ու քո անասուն պնեի ու ագնեի պատճառով բեսպիլոտնիկները փրթում են իմ տղեկին Արցախի սահմանում, առաջնագծում ֆրոնտում, այդ քո երկիրը վերլուծում է, թե ինչ լավ են իրանց բեսպիլոտնիկները աշխատում։ Ես կարդում եմ վերլուծականներ, որտեղ գովաբանում են, ասում են փաստորեն, երբ որ Թուրքիա, Իսրայել, Ադրբեջան գեշտավների տանդեմ է ստեղծում, ինչ որ երկիր գրավելու համար, հետաքրքիր միքս է ստացվում արդյունավետ։ Որովհետև Արցախը դա իրենց համար ռազմինկա է Իրանից առաջ։ Այսինքն իմ տղայքը այդ իմն են, ձերը չեն, ձերը չեն։ Իմ ոնց վրա իրանք տրինիրովկա են արել, թե ոնց են խփելու ընդեղ։ Դրա համար ընդեղ երկիրը ժողովուրդը չի թողնում իր քաղաքական իշխանությանը մեկը կպնի։ Սանկցիաների տակ են մտնում, չեն թողում մեկը կպնի։ Որտեւ եթե դու չունես ռազմական ու քաղաքական տանդեմ որոշումների կայացման, իրանք գիտեն, որ իմ խանա, всё, պրծավ։ Բարմե Սարգսյան, ու Կոկոլ Փաշինյան, ու Կոկոլի կնիկ, ու Կոկոլի կնգը յուբկի մեջ մտած, յուբկի տակ մտած, պնը, ու Կոկոլի տակ մտած ագնը, դուք բոլորդ ցեղասպան եք, դուք բոլորդ դավաճան եք, դուք բոլորդ հողատու եք։ Ու իմ լայվերը երկար է, որ ես ամեն ինչը բացատրեմ։ Ես չեմ հոգնելու, ես բացատրելու եմ, որովհետև Հայաստանը եւ Արցախը լինելու են։ Կան եւ լինելու են։ Եվ ես ռուսի հետ էլ կհամագործակցեմ, ես պարսիկի հետ էլ կհամագործակցեմ, ես չգիտեմ խաչակրանց նոր արշավանք էլ կկազմակերպեմ։ Բայց ես այդ հողը ոչ մեկի չեմ տա, ես քեզ չեմ թողնի, որ դու սփյուռքը կոտրես Հայաստան հիմնադրամից մեր հավաքած գումարները քո զոմբի անասուն հայվան քշող քուչի տուլեկի ձեռը տալով։ Դու դրանով մեզ չես կոտրի։ Մենք այդ 170 միլիոնը, որ ուզում եք թալանենք, կկերցնենք, կճխտենք ձեր կոկորտները, ծամես սատկես, Արմես Սարգսյան սատկես։ British pound-ները սպասում են Լոնդոնում, որ քոնը չեն, որտև ես գիտեմ ոնց է Order of Garter Economy-ն եզերին տիրություն անում, որտև տատին ունի 13 միլիարդ չգրանցված ֆունտ ստերլինգ that we know of։ Ինքը հոչի պաշտոնական դա own անելով, ինչի կա միջազգային օլիգարխիկ համակարգ։
Ինչի երկրները փլուզվելուց հետո ծնվում են գրզոներ եւ ոչ թե շախմատ խաղացող ճիշտ մարդիկ են գալիս իշխանության։ Ինչի, որտեվ տատին կոռումպացված է։ Տատու գահը կոռումպացված է, գահի տակի ասնավանին, որի հիմա վրա ինքը կարա թագակիր լինի, էդ էլ է գողացած։ Տատին սուտ է, the queen is naked, she's hollow, there is nobody there, you are fake, you represent fakeness. Տատին ունի չհայտարարագրված գումար, որի մասին իր բրիտանական արևմտյան հասարակությունը, երբ որ փողը պրծնում է, տնտեսական ճգնաժամը սկսում է, գլուխը բարձրացնում, ասում է հələ մի րոպե, մեր արիստոկրատիան շմի կայֆերի մեջ է, ուր ուզես փողը, որտե է բան, օֆշորները ինչի են պահում, հա, Կիրիբաթի, Վանուատու, Virgin Islands, Jersey, հա, ձյաջ Կոնաման աննասուն հայվարներին ասենք տալիս է 1 միլիարդ տեսյան, 2 միլիարդ տեսյաներ ինչ էին, ու որ տադու տրուբ են նավթից չցամակի կյանք, են նավթը պտի գնա, մինչև որ Չինաստանի համար են բարից անեն, Չինաստանը գրի, որ թագուի եզի հայվան կնիկա, ոտև 300 տարի առաջ էկելա ցեղասպանել է չինական հասարակությանը, հա, օփյումը իրանց ներկայացրել է նենց, ոնց որ հիմա կորոնավիրուսի վակցինան են ներկայացնում, չէ, սաղդ կփրկվեք, սաղ չինական հասարակությունը սկսել է օփյումի դոզայի տակ սատկել, ինքն սպանվել է, ու չինացին այդ օրվանից ասել է, ես կուտիրո շմայրիկը թե դու մի հատ էլ տենց կանես, ու քանի որ ինքը գիտի, որ սա ռեսուրսի կռիվ է, ու տատի ես նավթը պրծնում է, ինքը այն գլխից, Են որ հին սովետի հոտ է գալի խարացյաններն եք տենցեք գրում արա, մեր մետրոն ձեր դուրը չեր գալի, գնացեք ձեր գյուղերը ապրեք, այն գեղը որտեղից Ադրբեջանից եկել եք, հա? Մատաղլնեք մեր մետրոյի մեջ ապրած սովետի վաղ որ տենում եք սիրուն չախ կերած խմած կռիսներին անասուններ, մատաղլնեք այդ կռիսներին, այ հայվաններ Որովհետև չինացին եւ որ տեսավ ինչ անում Գորբաչովը ինքը մի հատ եկյա 70,000 հոգանոց ինստիտուտ ստեղծեց ինչ անել ու ոնց անել որ այս պատմությունը ստե չկրկնվի ու դրա համար Հոնկոնգի անվտանգության ծառայությունը հիմա Չինաստանի հետ համակարգված է աշխատում որովհետև իրանք գիշ չեն գնա ջինջվան իրանք գիշ չեն ասեն դե ես իմ գերեզմանը փորեմ իմ խոդով թաղեմ մեջ աղբերս մեղություն չկաշես արի սաղ վեկալ Ինչ արեց Չինացին հասկացել է որ տադու առուն նավթի առուն ցամաքում է փողը պրծնում է ոսկին պրծնում է ծորենի շուկային չի կարում գերիշխի Աֆրիկային էլ չի կարում խափի դաժե Աֆրիկային էլ չի կարում խափի հորս արև չի կարում էլ խափի դաժե կտծրած կոկայինը ասես մինչև չգիտեմ մինչև ուղղի վերջին բջիջները տարած աֆրիկացին ես լսում եմ British հելում ասում եմ մի րոպե ադամանդից չկպնես այդ իմն է հայը լիչի ջոգ է Եվ որ չինացին ես տենում է ռեսուրսի կռիվը, ու սրանք սես դրել են alternative sources of energy Էսյանյան, ասում է սրա ֆազը խփելու է, սրա նավթը պրծին թազուց գալու է, եսի մինչեր անի։ Ու ինչ է անում։ Ինչքան էլեկտրոնիկ քարեր ավտոմեքենաներ կան, electric car ինչպես է, էլեկտրոնային ավտոմեքենաների շուկան, սկսում է սաղ առնել։ Արևմուտքը ստեղծում է սկսում է սաղ առնել։ Սաղը այդ ապագայի շուկան է։ Ուսումնասիրել բատարեաները։ Ու դառնում է լիթիումի պրայզվոցտվայի արդյունաբերության 70%-ի shareholder-ը, 70%-ը ինքն է արտադրում հիմա։ Այսինքն ապագայի էներգետիկ շուկան իրանն է ալնելու։ Տատին գալու է, ասի սաղ իմն է։ Ու տատուն էլ ասում է, կյանք, դու ծովերի թագուին ես, կյանք, հայս ներքևի ճամփեն քեզ ա պետք, այդ Պարսից ծոց արաբական երկրներ, Հնդկաստան սաղին գյուլիր թափիր իրար, Պարսկաստանի տիրոջ մերես արիր, Իրաքին են արիր, չգիտեմ Սաուդական Արաբիայի բեդվիններից անապատի մեջ ուխտ կթող ուխտի կներեք էլի, բայց ուխտի մեծ խմող Բերբերներից սարքեցիր յանամ թե մի հատ շեյխդոմ, իրանք էլ մեկան մեդինան էլ դրեցիր իրանց տակ, որ Իրաքը նայից սրտից արուն գնա, ոնց է մեր արարատնադերը թուրքերի տակ մենք նայում ենք մեր սրտերից արուն գնում, այս ոբշեմ ես ներքևի ծովի ճամփեն ես ուզում, կյանք, որ սաղ արդյունաբերությունը քոնը լինի, հա? Սաղ ես կամերչիսկի այս շրջանառությունը, քո դոլարը, քո ֆունտը, սաղին իշխի կյանք, ապրի քո համար, այդ դու էլ քո ծովի ճամփենը չեմ ուզում, ես կառուցում եմ մետաքսյա ճանապարհը Էդ էլ հոյիմն է, էդ էլ հոյիմ տարածքով անցնում, կառուցում եմ աղբերս, այն ինչ որ դու նավով ես անում, ես պոեզով եմ անելու, սամայլոտով եմ անելու, մաշնով եմ քշելու, ու դու ստերենք չպտիլն ես, այ դու ծովով, ես էլ քասար ես ցամաք ճամփեկով, տնակ ով շուտ կհասնի, տադու տուն ասենք թե էլի, չար գայլը թե կարմիր գլխարկը, Հիմի տատին նենց է ուզում անի, գնա տատուն ոբշեմ, պտի ուտի, հա, մինչև կարմիր գլխարկը գա, կարմիր գլխարկին էլ ուտի, որսորդներն էլ ռուսներն է, պտի գան ազատ են ոբշեմ։ Այս ճամփի կռիվն է, տատին ասում է ո՞ց թե դու ճամփա ունենաս։ Այդ ճամփեն կքանդեմ։
Ռուսաստանի մերն էլ հյուսիսից կանից են, դրա համար Նորվեգիայում, Դանիայում, Իսլանդիայում ՆԱՏՕ-ն վերակառուցում է այն բազաները, որոնք նացիստներն են աշխատացրել, նացիզմի ժամանակ է կառուցվել, գերգաղտնի հետաքրքիր բնույթի բազաներ են, որոնք դաժե ՆԱՏՕ-ի ժամանակ այնքանի են պատկար, այն Գորբաչով աննասունը որ քանդեց, ռիսկ չէր անում ՆԱՏՕ-ն դրանք վերակառուցել ընդ ինչ-որ բան դներ, իսկ վերջին 4 տարում այդ սաղ բազաները իրանք վերակառուցել են, ասի ինչու Գրիգոր աղա, որովհետև մի հատ ճամփայել, Ռուսաստանը ասում է չինացի աղբեր, լրիվ ճիշտ ես ասում ես, տատին սաղից դավաձի տարի ես դրա տիրոջ մայրիկը, դու ցամաքի ճամփան վեկալ, մետաքսիա ճանապարհը, ես վերևից հյուսիսային ծովով, հյուսիսից օվկիանոսներով, ծովերով, մովերով, ես ունեմ այն նավային, ինչ են ասում, նավատորմը ունեմ, առևտրային, ռազմական նավատորմերը ունեմ, որոնք կարող են հյուսիսային ծովային ճանապարհի անվտանգությունը ապահովել, ես էլ իմ շուկան այդտեղով կապահովեմ։ Да здравствует рубль, да здравствует юан, да здравствует տատու pound։ Տատին ասում է չեմ ուզում մրցակցություն։ Տատին ու ամերիկան, որ սաղից գալի ասում են The basis of a free and democratic society is a free and fair market։ Հա? Մեզ գալի ասում են, ոնց անենք, որ խոսք է, որ գրզոն մի հատ ասենք պիցայի օբյեկտ է բացում, ասենք կոնկրետ այդ պիցայի նոցի կողքը, լֆիկներ չգայք նույն պիցայի նոցից բացի ունենան նույն մենյուները, չէ, էդի հարամությունը։ Հետո որ բացում է գրզոյից հետո լֆիկը այդ բացում է, գրզոյի ֆազերը խփում է։ Գրզոնետումը տալիս ատկստում է, ասում արիս չես անում բասես, չէ, այդ վիճակն է, այն տադին, որ սաղիտունը գրում քանդում է, լատինական Ամերիկայով, Ասիայով, ինչով Աֆրիկայով, բլա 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 բլա, ինքը չեսնի մրցակցություն չի սիրում, եւ որ գալիս է միջազգային լեվելի վրա, ինքը մենակ պետք է իշխի։ Հա, Էլիզաբեթի օրերից մենակ իրանք պետք է իշխեն։ Ու ակուլտիզմով ես դրանց տիրոջ մայրիկը գիտրերների փյուսկլները հակնելով ու իրանց աննասուն պարկապզուկը ու այդ աննասուն շոտլանդական այդ եսի մինչերով զրտուզիբիլի վրեկները քաշելով որ դա իրանցի չի։ Էլ կաբալա, էլ հայկական հին հնագիտություն, էլ հունական հին աստվածներ, էլ չգիտեմ խալդեան աստվածներ, էլ ասորիստանի դարպասներ, էլ չգիտեմ Աֆրիկայի եսի մինչ աննասուն են սատանիստ աստվածները, չաստվածներ, էլ լատինական Ամերիկայից բերած են հայտից, եզի հայվա, սաղին հավաքել են, լուրջ եմ ասում, ակուլտիզմով զբաղվելով, որ աշխարհում իրանցից բացի ոչ մեկ չտիրի։ Էդ է Էլիզաբեթի վաղտվանից է եղել, Մերիլինի պատմությունն է, հրաշալի պատմություն է։ Շարունակվող է, որտեվ Մերիլինից հետո ծնվել է Էնթավիստոկ ինստիտուտը, որի մասին ես երեք պատմում եմ, իմ լայվերը դրա համար երկար եմ, որտեվ ես չեմ կարող ես մտքիդ էլ կտրեմ։ Ինքը պետք է ասվացվի։ Այս ամեն ինչը պետք է ասվացվի, որ մենք հասկանանք մեր կարևորությունը, որտեվ այդ մետաքսիա ճանապարհ կոչվածը ունի մի հատ արևելյան դարպաս, մի հատ արևմտյան դարպաս, արևելյան դարպասը Չինաստանն է, արևմտյան դարպասը մենք ենք։ Շուշին։ Ով որ չունի Շուշի չունի Կովկաս, ով որ չունի Կովկաս, նա չունի արևմտյան դարպաս, մետաքսիա ճանապարհի, որի հետ ազնիվ մրցակցություն ընդունակ չի իրականացնելու Արմենի տատին, բա այդ տենց է հիմա ամեն ինչը։ Հիմա ինչ կանեն, գրզոն ու լվիկը իրար միս ուտելու փոխարեն, պետք է նստեն մի տեղ Նիկոլի աշկի ցերու, որ անան չիմանա, որ չգա փողերը չվերցնի, պետք է ասեն ախպեր ջան, էլի պիցա սարքի Մեռնեմ ջանիդ։ Էլի մենյու ունեցի Մեռնեմ ջան, բայց ոչ թե կողքս, հա, ոչ թե կողքի օբյեկտը, ոչ թե դեմի փողոցը, անմիջապես հակընդեմ մայթի վրա, այդպես չէ։ Մի երկու տետրագոն է, մի երկու հատ տենց բլոկ հել վերև, Աբովյանի վրով ընդ չգիտեմ, ընդ մի հատ հին շենք կա, չգիտեմ ինչ կա, բաց ախպեր պիցայնոցդ։ Իմ պիցան ու պիցային վնաս չի։ Ես սենց կսարքեմ, դու ունենց կսարքես։ Մենյուն էլ մի քիչ էսյան էյան։ Դու ասենք հունական պիցա կունենաս մենյուում, ես չեմ ունենա։ Պիցան վնաս չի։ Հիմա Չինաստանը, Ռուսաստանի Դաշնությունը էտն առաջարկում արևմուտքին, ասում են ախպեր դավադիկ չեք եղել իրար միս ուտելուց։ Դու վերցրու այդ հարավային ծովային ճամփեն, այդ Հորմուզա, չգիտեմ Սուեծկի կանալա, չգիտեմ Սուդանի համար ուշքդ գնում է, ես իմ հնդիկների համար ուշքդ, ոչ վեկալ ախպեր, վեկալ զզվել են քեզնից։ Չինաստանը մետաքսիա ճանապարհով, ես էլ հյուսիսային ծովային ճանապարհը։ Ես ձեր ինչին եմ խանգարում ասում, իմ պիցան ու պիցային ինչով է խանգարում, չէ խանգարում է։ Տատուն ասում է բուկինգեմից հել գնա, տատին էլ ասում է դե չհայտարարագրված փողը ինչ են ասում հել գնա։ Հարկատուները ասում են տատի, մենք քո պալատի փողը չենք վճարելու, որովհետև մենք գիտենք որ տակից փող ունես։ Տակից փողն է պահվում, հա, այս Արմենի պես լացիրակ աննասունների միջոցով։ Ու այս գրանտակերների 2 կոպեկի համար չգիտեմ ինչ են անում։
Անասունները փոխարենը նորմալ աշխատեն, մենք ունենանք համ Շուշին, համ Արցախը, համ Հայաստանը, Ռուսաստանի, Իրանի, Չինաստանի հետ սիրուն աշխատենք, Թուրքի մաման են բանից անենք, չթողենք ինքը տենց ռասպրաստրանյացա լինի, չէ՞։ Մենք էլ սիրուն ապրենք աշխատենք, ախպեր ջան, ու ոչ մի տազիկ, ոչ մի մեր հուշարձանի վրա, ոչ մի եկեղեցու վրա, ոչ մի բան չանի։ Բայց Թուրքիայի հետ չմիանա, որտեվ իրանք երբ որ միանում են, մեր արձանների գլխից այս բաներ ա գալի։ Ապրենք մեր համար, բայց էինք անում։ Ստատուս քվոն է դեր նշանակում։ Մինչև այս բազարը պրծելի այս ծովային ճամփեքի, լեռնային ճամփեքի, չգիտեմ ինչ ճամփեքի, հետո նոր մենք այդ մեծերը էլի ոբշեմ, իրար այդ փայաբաժիները անենք, մենք մտնենք կտե։ Լիզիկ զդոխնյետ, այս արդեն պրծնում է, ինքը հեսա նշանակելու է մեկին։ Պրոստա ասում եմ փողի հարցը, փողի տրանսֆերների հարցը, ու դրա համար Ռիչարդ Մուրա նշանակել, թրքալեզու, իրանց արտաքին հետախուզության շեֆ, որը կոնկրետ Արմեն Սարգսյանի տերն է, Էրդողանի տերն է, կոկոլի կնգա տերն է, ասում է կգնաս Շուշին կտաս թուրքերին, Ստեփանակերտն է հետը կտաս, ու вообще ձեզ պետք չի։ Այդ կտաս, հետո Մեղրին կտաս, Զանգեզուրը կտաս, ես ես կթողեմ ինչ որ այտենց Հայաստան մնա։ Այն Անգլիան, որը ԵՄ-ից դուրս է եկել, Հայաստանին ԵՄ-ի շակալատ կակացուց տալով, մեջոք պապին, այսպես մեջոք քաշում է գլխին ու տանում է։ Ու այս անասունները հավատում են, իրաց թվում է այդ է դեմոկրատիան ու ազատությունը։ Ոչ թե դեմոկրատիա ազատություն դու ունենաս առևտրային այնպիսի ճանապարհ, որը թքած ունի տադու թաքնված միլիարդների վրա, ինքը կարա զվալ իր դոշակի տակ այդ սաղպայի, մեր տանձին չի էլի, որտեղ մենք կարանք self-sufficient լինենք, մենք կարանք ինքնաբավ ձևի ապրենք։ Այս սաղ մեծ բազարի մեջ գալիս է մի հատ պլասկաստոպ կրիծին ու զոհվում են, ինչքան գիտեմ 7000-ի չափ տղեկ ու 15000 հաշմանդամ։ Ու այս դավաճանները, այս դիշով կեքը, հասկանում ես, եթե նույնիսկ մտածես, ասես լավ, սրանք շահով են, չէ՞, տիպը ղեկավարվել։ Դե Արմեն Սարգսյանը չէ, Վերբովկա եղած եզի հայվանա չի կարա։ В принципе, ինչքան փող կարար պոկեր տատուց, արդեն պոկե պրծել է, վզից բռնած պահում են, աշեյնիկ է այդ փողը вообще-то, ոչ մի բան չի կարանի այդ փողի հետ։ Շատ Էլթոն Ջոնին բերի կաֆե տանի ուղարկի հետ, այդքան բան։ Ասում ես սրանք, սրանք ասենք թե փող եք ուզում, ասենք թե ուզում ես մի հատ եսիմի ինչ, տնտեսական հրաշք, կախարդական փայտիկ։ Արա, Չինաստանից ավելի լավ կախարդական փայտիկ կա։ Չինացին իրա ձեռով գալիս է, ասում ես հյուսիսում մի հատ պրովինցիա ունեմ, ընդ ես իմ քանի միլիոն մարդ է ապրում, ես իմ քանի 100 միլիոն է, ինչքան միլիոն է, դրա 4% ասում է, էթնիկ հայ է։ Ու դու չփորձես, զորով ասում ես, տեղ ուйգուր կա, ես իմ ինչ կախպեր, բայց ընդ հայ կա, մի հատ կապեք իրար, մի հատ չգիտեմ ինչ։ Դե արյան գնով, որովհետև իրանք դիշովկա ձևի ծախվել են, վերա ջան, իրանք ծախվում են այդ բրիտանական պրոյեկտով ՆԱՏՕ-ին էլա ձեռնտու, իրանք ինչա պետք, շատ էժան նավթ գա, ինչի, իրանք չեն ուզում Ռուսաստանի Դաշնությունից եւ Իրանից նավթ առնեն, իրանք չեն ուզում ալտերնատիվ էներգիա առնեն Չինաստանից եւ չինական էներգետիկ ծրագրերը, որ հիմա Աֆրիկայում իրանք մեծամասնություն են կազմում, ինքը Աֆրիկայում առնում է, Չինաստանը 15 տարուց ավել է, ալտերնատիվ էներգիայի ծրագրեր, նավթ ու գազի ենթակառուցվածքային համակարգերի կառուցման ծրագրեր Չինաստանը գնում է, Չինաստանը ինքն է կառավարում այդ համակարգերը ու դրան հակընդդեմ անգլիական գահը Սաուդցիքի են մնացածների ոբշեմ Ալ-Քայդաներ մալ տեսակ Բոկո Հարաման Նիգերիա էսկոմենկով ինքը ծայրահեղ ռադիկալ իսլամիստների բծելով ուղարկում է այդ ռեգիոններ որպեսի անընդհատ քաոս անընդհատ կոտորածներ ու չգիտեմ ինչեր կազմակերպեն որպեսի այդտեղ իշխանությունները չինական կառավարության հետ Ռուսաստանի իշխանությունների հետ ոչ միայն նավթագազային առհասարակ էներգետիկ եւ այդ ալտերնատիվ աղբյուրներ էներգիայի չէ իրանք որոշակի հումքի կարիք ունեն ու Աֆրիկան այդ հումքով հարուստ է այդ հումքի շուրջ իրանք որևէ կոնտրակտներ չունենան դրա համար դուք տեսնում եք Սուդանում Իրան են սպանում դրա համար Սուդանը Ռուսաստանի Դաշնությունը 1.5 շաբաթ առաջ ոնց որ եկավ խաղապահ մցրեց Արցախում ու թույլ չտվեց թուրքը մտնի Սուդանին անընդհատ պահում էր Ամերիկայի Միացյալ Նահանգները որպես սաղ պետությունը, որպես ահաբեկչական պետություն։ A terrorist state, այդպես էր կոչվում։ Իսրայելն էր վիզ դրել Ալ-Քայդայից հետո, ոբշեմ այդ 9/11-ից հետո, որ իրան սարքեն terrorist state։ Հիմա իրան պետք է, որ Իրանի դեմ ինչ-որ ուժ ունենա։
Իրանի պետք է հարցակվի, որ քարտեզի վրա նայեք որտեղ է Սուդանը, որտեղ է Սաուդական Արաբիան, որտեղ Իրան, կջոգեք ինչա կատարվում։ Այս Սուդանը պետք է հիմա Իսրայելի հետ, այս Տրամպի, այս Abraham Accords, պետք է ինչ որ այդ համաձայնությունից կնքի, չի կարա, եթե տերորիստական պետություն է, չէ։ Այնտեղ լիքը ապօրինի փող է ֆռռում Իսրայելի բիզնեսմենների կողմից։ Ինչքան ապօրինի բան Աֆրիկա մտնում է, սա ասում է Սուդանի միջոցով, ու իրանք մեծ փայաբաժին ունեն։ Ասում են, ոբշեմ 300 եսի ինչքան միլիոն վճարում ես, Ամերիկայում դատի գործեր են բացել այդ բանից 9/11-ից տուժածների համար, ովքեր ասում են, որ Սուդանի մատը ըստե Խառնայսյանեյան 300 միլիոն պետք է տուժածներին տա, որ մենք իրեն սարքեն ճիշտի բանկուր պետություն։ Սրանք այդ փողը չունեն, իսրայելցիք ուրեմն ապօրինի բիզնեսներով այդ փողը գցում են ջեբը, ասում են փողը տուր ամերիկացուն, ոբշեմ մենք էս հանում ենք այդ ցուցակի մեջից հանում են։ Քանի այդ երկիրը ահաբեկիչ պետություն է, Ռուսաստանը այնտեղ ոչ մի բան չէր կարող անել։ Այսա բաները եղել է սովետի փլուզվելուց հետո, որտեղ դրանից առաջ Սուդանում միայն ճաշ չէր կարող տզար, ԽՍՀՄ փշտերանում աջերը փախնում էին։ Իսկ Թուրքիան հիմա սկսել է այս տերորիստ վախտվանից Սուդանից տերորիստներ հանել, չգիտեմ ինչ էր անել, հա, այնտեղ ուզում է ռազմաբազաներ դրի, Ամերիկան էլ, հա, բայց ասել են ահաբեկչական պետություն է, ոչ մի ռազմաբազա չեն կարող դնել, այնտեղ ժողովուրդը իրար սպանել է։ Ցեղասպանություն այնց մասշտաբի, որ կարծեք մազերները բիզբիզ կկանգնի, այդպես վիճակ է։ Հիմա արագի մեջ Տրամպը սրանց հանեց ցուցակից 3 միլիոնը նախդեցին, տվեցին, հանեցին, դարավ լեգիտիմ երկիր դարավ։ Հենց դարավ լեգիտիմ երկիր Իրանց սաղ ռազմական ես պաշտպանության նախարարության սաղ վերխոշկեն սովետական կրթություն ունի։ Ռուսաստանը մտավ հիմա ռազմածովային բազա է ստեղծում Սուդանի պորտում, Port of Sudan 4 հատ եքիանավ կարա մտցնի, որոնցից մինիմում մեկը միջուկային բայգալովկաներով զինված այտենց հետաքրքիր կերպար պետքա լինի։ Որտեվ դրանով էլ են ուզում Իրանի կայացույի մեջ գցեն ամերիկացի ենք։ Այ ոնց որ մցրեց խաղը Արցախում, նույն ժամանակ ընդե մցրեց։ Մցրեց, որ թուրքը չմտնի, ու եթե մտնի սատկացնելու է, բայց ոչ հիմա։ Ինքը հələ պետք է սպասի։ Ինքը պետք է սպասի մինչև թուրքը դիրքավորվի, ինքն էլ իր զորքերը, իր ռազմածովային նավատորմը, իր չգիտեմ այս ինչու են ինչը սաղ տեղեր պետք է դնի, մի անգամից խփի սատկսնի։ Ոչ թե խփի սատկսնի ժամանակ, երբ որ Նիկոլաս լավայ ձաձա Պուտին ձաձա նայ է Սամայլոտ եկել է մեզ խփում արի արագի մեջ մտի պատերազմի մեջ, no, այդպես չի լինելու։ Այդ Սուդանն էլ էր վերցրել, այնտեղ էլ չեն թողում։ Ռուսը չինացին չի թողում, տադին ընդ ինչ որ դիվիժերիներ անի։ Ապագայի էներգետիկ բաները հումքը ուզում անդեից Իրանով անի տատին, իրանք էլ ասում են կարող է գիտես 3 դար առաջ ենք ապրում, տատի ջան կարող է դու 90 եսիմ քանի տարեկան ես, բայց աշխարհեցույցու գնաց, այդ քո ոսկե գաղութատիրական ժամանակաշրջանը մենք ուրիշ դիվիժերիներ ենք ստեղ սկսում։ Դրա համար սրանք վիզ են դրել, որ ոչ Ռուսաստանը, ոչ Չինաստանը, ոչ Իրանը նավթագազային շուկայում մերձավոր արևելքի որևէ ազդեցություն չունենան։ Դրա համար իրանց գեոքաղաքական շահը իրանք ունենան ամբողջովին Ռուսաստանը շրջանցող, Իրանը շրջանցող նավթագազային մատակարարումներ, ինչի համար լկստացրել են, երես են տվել Բռնապետ Ալիևին ու աննասուն կնգան ու իր կնգա պրոթուրքական թայֆին։ Հայ Կարեն ջան Ինչի համար էլ Տրուբեկը պետք է անցնես տեղով, ու այդ անցնելուց ընդ չպետք է հայ լինի, որտեղ թուրքը ասում է, այսքան որ վիզ են դնում կյանք։ Սրա դիմաց ուզում եմ ընդ հայ չլինի, քուրդ չլինի, եզդի չլինի, արամեացի չլինի, ալավիտներ չլինեն, դրուզներ չլինեն, որտեղ այս սաղ եկա մեծ բազարից, ես ուզում եմ դուզ գամ ուժեղ տղա կայացած, այն կինոյի վերջի տղայք է, որ սենց սաղ պայթում է, ինքը սենց եզդի պես քայլելով առաջ է գնում։ Ու դրա համար եկել են մեր թաղերը մեր գեղերը ու գտել են ամենաձիշովկա հայվանդներին, որոնց ռոժի վրից դանչիկություն է թափում, ու Արսեն Խառատյանի պես աննասուն կերպարին, որը երկիր է դավաճանում, ու ՊՆ-ի այն անասուն հայվանների ու քերաուզնոց ԱԱՑ-ում աշխատող լակոտներին են ուրեմն վերցրել, որ սրանք սա ռուսական լոգիստիկան, ռազմական, Իրանի հետ աշխատող եւ այլն ծախ են դնեն ամերիկացիքի, բրիտանացիքի ջեբը։ Որ սրանք Չինաստանի, Ռուսաստանի բզելու տեղ ունենան։ Դրա համար 2001-ին այդ աննասուն Նիկոլը գրել այդ աննասուն հոդվածը։ Ու սաղ տակի վիշի знать надо, այս սաղ պետք է իմանանք, որտեղ մենք ուզում ենք լինենք, կանք պիտի լինենք եւ դեռ շատանանք, չէ՞ մենք սենց ենք ուզում ապրենք։ Այս շատ կարեւոր է։
Այս շատ երկար լայվ է, բայց շատ կարևոր է, որովհետև ես ճամփեքի քարտեզները քանի ուղեղից մեջ գնում եմ, ես պետք է խոսեմ, ես պետք է սաղ բացատրեմ ոնց է կատարվում։ Ու ինչի համար են իրանք դավաճանել։ Ու այս պերսպեկտիվայից որ գցում բռնում ես, դու ասում ես ուրեմն քեզ պետք է անենց ռազմաքաղաքական էլիտա, որը Չինաստանի հետ աշխատելով մետաքսյան ճանապարհի այս հատվածում թուրքերի մաման մմզպպզյանում օգնում է որ Բրիտանիան այն կողմ քաշվի, ռադեքաշի գնա ու դու ունենաս ավելի մեծ շահ ու ավելի շատ ինքնորոշման իրավունքներով, որովհետև Բրիտանիան դաժե ինչ որ մեկին որ խղճում է մինչև վերջ չի սատկացնում, չի խեղդում։ Ինքը մեկը կոշիկը վրա սխմած պահում է։ Սաուդցիք ձեզ վկա, էմիրացիք ձեզ վկա։ Երբ ուզի կսատկասնի, երբ կուզի Քադաֆի կանի, իշ կուզի կանի հետները, կուզի կասի սաղը ԼԳԲՏ պիտի դառնակ վաղվանից, կուզի կասի եկեղեցիդ փագի կյանքի խոսք դառի, իշ կուզի կանի, կուզի կասի հենա թուրք եկել է քեզ սպանի, ասում է բան է, ոչմ մուսուլման դառի չեմ սպանի, դառի մուսուլման, քեզ ի՞նչ ա գնում, հա? Իսկ այն չինացի ռուսներ ու պարսիկները տենց բաներ չեն անում, իրենց ավելի նորմալ են պահում։ Կամ գոնե պրիլիչիաներ ունեն, ինչ որ կարելի է հետները խոսալ։ Ու տենց դու ապրում ես։ Այս Ռուբեն Չարիչյան ջան, ասում ես իգնորանում ցավը տանեմ իարա։ Այդ բան էլի սիրուն չի, չգիտեմ ինչի համար ես գրում ես գրե։ Այս ասախ կատարվում։ Ու այս դիշովկեքը, այս մեծ բազարի մեջ, որ իրանց ռազմերի չի, իրանք դարել են բարդելի ապրանք, ոտերները բացել են Թուրքի ու բրիտանացու առաջ։ Ու մենք եկե հասել ենք ցեղասպանության դռանը։ Դա համար մենք մեր գեներալների կողքը պետք է կանգնենք, ռուսի հետ, բանակի հետ պետք է կանգնենք, հզորացնենք, ու Արմեն Սարգսյան, Նիկոլ Փաշինյան, Աննա Հակոբյան ու այն մնացած եզի հայվանները, սա ռազմական տրիբունալ։ Քանի մեծ խաղը գնում է ինքը նոր է սկսում, մենք պետք է որպես պետություն կայանանք նախ եւ առաջ պատժելով այս մեծ պետական դավաճանությունը։ Եվ սա այնպիսի առիթ է, ինչպիսին մենք երբեք մեր պատմության ընթացքում չենք ունեցել, որովհետև չենք ունեցել մեր անկախությունը։ Վրացիները թրքացած են, վրացի չի մնացել, մոռացեք, ոչ է Վրաստան է մնալու, թուրքը ոչ Խախոլից է կտոր թողելու, ոչ է Վրաստանից է կտոր թողելու, չի թողելու։ Ես տեսել եմ թուրքը ոնց է աշխատում Իրաքում, ոնց է աշխատում Սիրիայում, թուրքը չի փոխվել, դուք հեշտ դարդ մի արեք, դուք մի էլ կասկածեք։ Ոչ թե վրացին թուրքից սովորել է, վրացին պարկած է թուրքի տակ ու իրան կոնկրետ բռնաբարում է թուրքը, որտեղ վրացին էթնիկ մեծամասնություն չի իր իսկ երկրում, անունը կա, ամանում չկա, ու շուտով այդ անունով ամանը առանց բովանդակության արդեն թրքացած, իսլամացած մտնելու է Թուրքիայի կազմի մեջ, եթե մենք չինական ձյադյաների հետ Փարիզը չկազմենք, ռուսների ու պարսիկների հետ Փարիզը չկազմենք, ու սրանց մաման այն բանից չանենք։ Այս խնդիրն է դրված։ Մենք պետք է ունենանք ճիշտ եվրասիական ապագա, ու թող ոչ մի պարադվունտի, որ նոր է ինձ իբր թե բացահայտել, ու ասում է ինձ կասես, ինչի մենք արևմուտք գնանք, թե արևելք, մենք ոչ մի տեղը չենք գնում։ Սա Եվրասիան է, եւ կա գեոքաղաքական կոնկրետ իրողություն, պատմական, դավանաբանական եւ արժեհամակարգային։ Այս է իրողությունը։ Դուք կարեք հեծանիվ հայտնաբերեք, դուք կարեք, չգիտեմ, Իտալիայի կաֆեներում, չգիտեմ որտեղերում, ինչ որ չգիտեմ, Վենետիկի ղշերին ուսումնասիրեք, հա։ Ինչ ուզում եք արեք։ Հայաստանը Հայաստանը։ Հայաստանը ընդեղ է, որտեղ ա։ Ու ինքը նաև Արևմտյան Հայաստանը ու ինքը Արցախը ու Թուրքի տիրոջ մայրիկը, ես դրա մայրիկը։ Կալցիոյի մեջ մենք պետք է իրանց գցենք Պարսիկի ու Ռուսի հետ։ Ու հա դա հնարավոր է։ Ու պարտավոր ենք դա անել։ Բայց առաջին քայլը դատիր գժին, մի մերժի, ինքը անասուն է, իրան պետք է դնես դատարանի դահլիճում նստարանին ու պետք է ասես դու անասուն հայվան դավաճանես։ Այս է քեզ պրիգավորը, այս է քեզ բանտախուցը։ Ընտանիքդ սաղ կյանք պետք է աշխատի, այդ հացը, որ պետք է ուտես այդ բանտախցում, ինքը պետք է վճարի։ Իսկ Արմեն Սարգսյանի տակ եթե կան տատի փողեր, ենք պետք է սաղ վերցնենք, բերենք լցնենք Հայաստանի բյուջե, ոչ մեկի կնգա, ոչ մի ֆոնդ, ոչ մի չգի, ոչ մի ֆոնդ։ Вообще օրենքով արգելեք, որ ինչ որ ղեկավարի կրիկ պետք է ֆոնդ ունենա, իր իշխանության օրոք։ Արգելեք,
Արկելեք, սաղ աժի կնանիք, չգիտեմ նախարարների կնանիք, ես ոչ մեկ ֆոն չպետք է ունենա, ով ինչ ուզում է կառուցի, դրա համար մինիստրստվա կա, մի բուջուր գեղայք, մինիստրություն, որտեղ որ բյուջեն պարկած է, կամերան միացնում եք վրան, լույսերը միացնում եք վրան, ինտերնետի դարա 24/7 reality show նայում են բյուջեում ինչ է կատարվում, ու կա այդ ձևը, այսքանը, մերսի, կներեք սենց շատ երկար լայվի համար, բայց ինձ թվում է լավ լայվ էր, ես ես մաղթում եմ լավ գիշեր, լավ տրամադրություն, իսկ դավաճաններին տիրոջ մայրիկություն, հաջողություն ձեզ